Ա հատոր, սասնա ծռեր, խմբագրեց պրոֆեսոր Մանուկ Աբեղյանը, աշխատակցությամբ Կարապետ Մելիք Օհանջանյանի։ Թպատում, Ջոջանստուն, պատմեց Մոկացի Թումաս Պետրոսյանը, գրի առավ Սարգիս Հայկունին։ Դավթի կռիվը Մսրա Մելիքի հետ։ Մսրա Մելիք, որ մեռավ, կնիկ թուղ թողորկեց Դավթան։ Հարի ընձյար, էն ինչ սասուն քյուցերնի, Մսրն էլ թմնա քյուցերն։ Դավիթ հյուր բարեկամքիր տերտեր կանչից, իբիր հյուր ժողովիրի ծեսած, Մսրա Մելիքի կնակ ճամխիրի իմ հիտիվ իստերթամ, ասին Դավիթ, որ կերթաս, մենք չենք աս մերթա, քյուք եվնի կերթաս գնա, մենք չենք ուզի թողզ Մսր հյուրիշ թակավրու տեղ էլ հալակ ուզինք Զավթիս, էդա Մսր, որ կուտակի առանց կռիվ, առանց բան, դու վրե չես երթա, շատ իր կռվով կառնին, էդա հազր տեղի շուտ գնա, գնանք եսաց, դու կերթաս Դավիթ, եսաց խա կերթամ, եսաց, «Են թուրքի, դու խայ, վրեք երթաս, եսաց ընձի կանչիրի տերթամ, եսաց վուր դու կերթաս, քերսուն տարը դու իմ վերա խարամ ու պասլնս, դու իմ կողվն քերսուն տարը տչկես, իս խայիմ են տաճիկի, դու զեն կուզիս, ածիկը թուղնիս, եսաց մերնը են մարդ, որ կոդիկ տա, կյուտիկ ընչարնի։ Անդուց Դավիթ կլնը կերթամսր, որ կերթամսր կարնը Մելիքի կնկյան։ Երկու իրեք տարը կմնա կնկյան կուշտ, Դավթից մեկ տղա կլնը Մելիքի կնկյան, հետա տղա անուն Մելիք կդնի։ Որ Մելիք կլնը, Դավիթ էտե շատ թուշուրմիշ կլնը հյուրվերա, ինչը խեսաց իսեկամ, Մելիքի կնը կարամ, վաղվան վուրկը չուչանա անուտղեն, վուր մեծացավ Սասունն էլ կզավթի, Մսրն էլ կզավթի իմ մեռնելով հետ։ Դավիթ կլնը հանդուց կգա Սասուն, վուր կգա Սասուն շատ յալվար կլնը կնկյան, չարա չլնը կնկյա խիտ, չը թուղի հյուր կուշտ, որ չարա չլնխիտ, կճամխի տեր-տեր կպիրի, կճամխի իշխար մարդիր կժողվի պիրի կսը, իսկ նացը Մսրա Մելիքի կնը կարը, մեկ տղա մոտ էնը լավ, մկա պուշ մնիր իմ, ան տղեն ածի մոտ էնի, կդրաջի, սորա Մսրն էլ կզավթը, Սասունն էլ կզավթը, էլ իմ ազգ խեղճ կմնա։ Մկայիս հիկիրիմ, իմ կնիկն պաս էր իրի, չէ թուղի երթամ մոտ ածի տղալնը։ Հետա տերտեր, մեկ կյանի խատ իշխան մարդիր կարնը, կերթա կնկյան մոտ, կնկյան խասկացցին։ Դու կյանի տարը պաս էր իրիս, կսը քյարսուն տարը։ Են տերտեր, են իշխանք տիր պիրըն, քյարսուն տարըն, քյարսուն ամիս կայնը ծծըն։ Քյանզեն ճուչ մարդիրսըն, քյարսուն ամի շատի, բիրեք քյարսուն օր կայնացեցեք։ Տերտերն էլ կսը չէ, քյարսուն սահատ ալնը, տերտեր ես աս Դավիթ, կի մեկ տղատ ալնը, ամա դու էլ, կուկնիքն էլ, տմերնըք, տղեն տմնա հետըմ, Դավիթ ես աս բան չկա, մենք կմեռնանք, տղեն ճամփխեք Մելիքի կնկյան մոտ, ան կպախի։ Ին ամիս, ին օր, ինը սահատ ինչ թմավ, Դավթին մե տղա էլավ, որ տղեն էլավ, խերում էր մեռան, տերտեր կնքից անուն Դավիթ դրից, եսաց խոր անուն կեդըն տչմնա։ Դավիթ անտե չկրցան պախին, ճամփխին գնաց Մելիքի կնկյան մոտ,
Բելքի կնիկ շատ ուրախցավ է դտղը վերա։ Դավթան ծից տվեց, ինչ էրած, Թավիտենու ծից, չիծծից։ Դավթա կելող կպիրը սաց ծծը վերա, մեկ էլ տեղ կպախցնի, կպիրը մեկ էլ ծծը վերա, մեկ էլ տեղ կպախցնի, անու ծից, չիծծը, չիծծը։ Եդակնիկ շատ կլա կմնա շիվար, չգիտի ինչ էրիխի Դավթան։ Կկանչը մելիկ կասը, ինչ են ընկեսա տղխիտ, որս կնա մնա կմերնը։ Դու տաճիկ իս, կասի մելըկ, անու խամար կյու ծծ չի ծծը, անու պիրողըն որնիքսը, կսը պատմանա պուղենի, եսաց պատմանա պուղեն մեկ էլ թարցուր հետ, թե էլնի էրտա խորտուն, մագյարենու խոր չկո մեղր, կարակ, չկո անուշ անուշ բանիր, թե ճամխին կյատղեն պախի շախին, պատմանա պուղենի, կելնը կերտաս ասուն, Դավթը խրողբեր մեղր, կարակ, ընդրա ուտելիք ինչի, հեմեն կտա պատմանա պուղին, պատմանա պուղեն կպիրը տնը կնգյան հարեջ, մելեք որ տեսավ եսաց, տսար պան, սկնաղ եք պան որ տեղ կա, հատու թողուտի չուչանա, դորիս ետով ստավիտըն պախեց մեր, թե հյուրիշ տղեք տարով չուչանին ենորեքը չուչաներ։ Մեկ օր մելիք կառնը ընկիրներ կերթա դաշտ մեջ կխողան։ Դավիթն էլ կսուր մոր իմ աղբեր կերթա ըձի էլ տանխիտ ինչ կելնա։ Տանխիտ իս էլ կերթամ թամաշա կենի։ Մերը կսը մելըկ ինչ կելնա, կու աղբորն էլ տարխիտ, որ ես կամ լավա կենի։ Մերիկ կսը էն ազգ չուրակուղին, չեմ կարնա տանխիտ։ Մերը կսը ճիժի, դավալի, են ինչ կդի, բեվահմի, տար կյուխիտ։ Մելեք մոր խատրին չել նդյուս, կարնը կտանի հուր մոտ։ Չիշխի տարը ուր մոտ զատը կդենը, ուրին կերտան զատը կխաղան։ Մելիք որ աղբեր չտարա ուր կուշտ, էտա Դավիթ կրկի թուղնա կկյա ուրտուն։ Մեր կսի դու վրե եկար Դավիթ, Դավիթ կսի ըձի չտանը հյուր կուշտ, թե հերու զատը կտանի։ Մելակ հեվարան կկյատուն, մերը խիտ կկրվկսը Դավիթ տաներ կյու կշտխիտ նստացցեր։ Մարեք ասի, չեմ աշխնատանի, կգյա կյնա միր ձեր ոտած մեջ հոլ կտպնի, մեր անունել, մեր չարչարանքնել կկուր սուվի, մեղաց տակ կենգնինք, են առավոտուն մորը խատրը խամար եսաց կտանիմ։ Մելը կասը մերը, որ կտանի զատը միտի, տար կու կշտխիտի։ Մելըկ տարավ են տեղ, որ կխաղեն, թե Դավիթ կասը կայնի էդա տեղ թամաշա էրա։ Դավիթ կսը կտիսնաս էդա հոլ շատ գեշ բանի, որ մարդու արնի մարդու կսպանի, չելըմ կյաս մտնես մեջ, էդեղ զատ կանգնի։ Աղբեր աղիք, կխուսկ տենիմ կասը Դավիթ, ասունք ընկիրներով կենին խաղալ, աբա ասունք սուվրեքին, հախախցածին, կխաղան մեկ-մեկին վրա շտա, դոր կգյա մելքին, մելք սուր հոլը կարնը կզանի, Դավիթ կրշկա կերթա հոլը դիմաց կկանգնը, մելիք հյուրընկիրներուն կասը, Դավիթ խանեք դյուս հոլ չտեմնե սպանը, ընկիրներ կգյան կպրնին Դավթին, ինչ եղ կան ինչ կրնոն խանին դյուս, մելք կսը, դեն կացեք, որ իս իմ հոլտը զանիմ, իս իմ մոր ասիմ իս Դավիթ չեմ տանը, իս կդիմ Դավթա խասիատ, դատար կացեք, թո հոլ զանի սպանի, հի պեղերի Դավիթ իմ կելողտը ծավցացի, որը սկունի համա աղեկենի, մգա զանի մերցուցիմ, իս մոտեն ազատվիմ, որ են չուչացավ շատ բան տենի իմ կելող։ Ընկիրներ զուրին կտան տեն,
Мелек сюр хөлкі зарга. Таби церкі да хөлкі пірнікі талі. Воргі талі, йот март анунс моден каспана, кілі кікятун. Еттех анунс кев шат кікудра. Энгір ниркасын мелек, мінке ган кефенелу ту кадир, кюахпер табит вор цурер, вре берір вор йот март спаннер. Мінке спану кінчах, Արնենք տանն քաղքի մեջ քաղաք միտասն տնեն քնածակ քեֆանելու չէ մարդ սպանելու վայ մելակ վայ մելակ եթե դու ի՞նչ խարիր մերկելող մելակ ես աս Դավիթ իմ քելող խանից չէ որացի քելող Դավիթ իմ նամուսին դպավ դու գացեք իս երթամտուն իսս Դավիթ կսպանեմ գլնան չանտակնիր կառնին լալով կգանտուն Мели кега уртун. Бедесна Давид Канири. Турен кешиц вор тафтан тазанер, мер кайна варач есац мелек, ядинч денис. Есас то спаним, есац врет спанис. Мелик мор вра паргаца веда есац инч арав, тюэририм кело ханир, киасим Давид чем тана, истара еда панир ханицим кело. Исамо ту еда кахк меч чем кана кело ханитус. Ես Դավիթ տսպանիմ, ես աս մելակ, իմ ծածկատ քուբերա խարամլնը, որ դու Դավթին զանիս, Դավիթ տղայի տղեն շատ բան կբռնի, ախր խելք չկա, որ խելք չկա, անխելք բան կբռնը, իշտ չեմ թուրքի, որ դու Դավթին սպանիս, որ կասա, մելիքն էլ մոր ըրկուն, ասկուն կբարգանա կլնդուս, կճամփխը քաղքի մեջ Մեկ քանի խելքով մարդ կպիրի կսի, դուք իմ դիվան իմ մորնինիք, տեսնանք դու ինչ կսըք, անունքն էլ խելքովին, ես աց մելըք, ես որ կումերնի հալբատ կումոր խելք, կան կուն աղեքի, կումերնի դու անու տղենիս, կումեր ինչ կսը դու անու խուսկ դենիս, Էդ ինչ տղեն, որ խոր մոր չլսը, կասան թե ծուրի, Էլ են տղեն սիանատ չլնը, մելիք են թե մտացից եսաց ծիխուսք դենիմ, էլավ եկավ տուն եսաց մերս, ես տվամ կի խոտար, մերն էլ շատ ուրախցավ եսաց մելըք, որ դու իմ խուսք գենիս իս շատ կուրախանամ, ապա որ չենիս ասքիզի տղա չեմ ճանչնա։ Մերը Դավիթն քան մելք շատ կուզի, համա լաճուն բավարատ չենը, կսի իմ լաճ սարդի, իս վախենամ Դավթին սպանի, կելնը կերթա խորտուն կսը աղբերնիր, դու գիտեք ընչի խամարիմ, իգիր, մելքի մոր յոթ աղբեր ուներ, մելք Դավթը մոտեն ըրկիրի, ես կուզիմ դու ամենոր Դավիթ տանիք սար ծիխիտ ավենը, մեկ էլ որ քերիքն կկյան, Ես Դավիթ կվերցան կդանն սար, երկու շապատ կերթան նեջիր կենին, հեվարին կկյան տուն։ Մեկ օր մեր ընկասը Դավթն, Դավիթ, դու էլ նեջիր կենս, ես աս խամար է, վերու օղ չարքիր իսկը սպանիմ, իսկ առնիմ, պիրիմ, չուրքախ կկուշտ, կտամ քերիքն կտանն, կսը Դավիթ, դու վաղ միտա, բիմի խամար։ Դավիթ կսի աղիկ, վաղը իսկը պիրիմ։ Խելուսուն քերիքն եկան ասան, Դավիթ կայնը երթանք։ Գնացին սար, Դավիթներ կան եկավ, մեկ ճուճ ահագին վերու օղչարը սպանից, քերիք տեսան շաշ մնացն, տվան Դավթին քյամակ շլկեց եկավ, ուր ինքն էլ կանցնին հարե չակըքեն, եկան չուրքախը քյամակ, քերիքսին Դավիթ, դի գետան դու կնա մի կարնենք երթանք։ Դավիթ կսի խարիր ծիպես ելնը չէ միտա էդա վերու ողջար։ Կերին եսաց Դավիթ վրե չսիտա։ Եսաց սկնեմը որ իսկը պիրեր, իսկը տեր դու կտանեք։ Եդա մեկն չի միտա ընձի խամար կտանիմ։ Ես մեկ կերին կսի կասըն Դավթի մեկ երակ ծուրի Մենք չենք հավատամկա բալու էրաց, Դավթա խուսք մեկի, որ եսաց խախա, որ եսաց չէ չէ, կանեք որ
Թավթամոտեն սորով չառնենք, Դավիթ չիտա։ 7 աղբեր խոսքեր կերեն 1, 2-ըս Դավիթ կբռնին, 5-ն վիրու ողջար տառնին։ Դավիթը ըրշկած զորով կտանին, ասաց. Եդա ի՞նչ տանեք։ Ի՞նչ տանինք։ Դու չես իտա զորով դա խալինք տանինք։ Եկանս վիրու ողջարը ճանտակ վիրցին, Դավիթն էլ բռնին։ Դավիթն էլ ձեր զարգիցս քերն վիրուց, Էդեն ցանից գետն գնաց խուղը մեջ։ Այս 7-ն էլ 1-1 վիրուց զանից գետն, էլ չրշկած կուշտ ու բուլուր, վիրուց վիրու ողջար դրեց թիվ ու վերա, եկավ տուն։ Դերն ասաց Դավիթ, քու քերիքն էլ տարեն, չէ ասաց, էդա իսպիրը, ասաց քու քերիք խիտ քիչը կռվան, ձեն չտվեն, հապա մարի ասաց, միտք ունեն ցնե փախցուցեն։ Իսնել ըրկամ, իմ քերիքն 1-1 յան թալիմ, վիրու ողջար առա մեկամ։ Մերը նլավ գնաց Մելքի մոտ, ասաց Մելք, դու Դավթեն չր խավնե, արդիս, Դավիթ ինչ վիրու ողջարի պիրիչ։ Մելք ելավ եկավ տսավ մեջուջ վիրու ողջար, ասաց Դավիթ, դու եկար, ապա քերիք դուր գինացեն։ Մելք ասաց Դավիթ, եկակ քախը քամակ, իմ քերիկ իմ մոդեն կխլին վիրու ողջար, իս իմ քերիկ շպրտիմ տեն վիրու ողջար առա մեկամ, իմ քերիկ մնացեն ենտե ծծխալով, իս եկամ։ Մելքի սրտոն առավ մարի ասաց, քու աղբեր քիրը սպանիրի։ Մեր չավատաց, ամա Մելք ելավ վազից գնաց, գնաց տսավ քերիկ ինչպես զարգի խուղը մեջ, չուր մեջ գինացիրի խուղը մեջ, մնացիրի բերանքտիր բաց, ենու ադամքիր սվտակ կդան։ Մելք, որ խասավ տսավ քերիք չուր ցածի, հելավ հնդուս դարձավ եկավ տուն, ասաց մարե, աստված քու տուն ավիրա, քու աղբերքիր սպանիրի։ Խաբար տվեց գինացան քերիք բիրեն խուրեն։ Մելք եկավ տուն, տեսավ Դավիթ քնիրի, թուր քաշից որս Դավիթ դսպաներ, բամեր շատ կուզեր Դավթեն չեր թուղնը։ Եթե Մելք ու մեր շատ կռիվերն Դավթը վերա, մեր ասաց Դավիթ ճիժի, խիլք չխասնի, ապա որեն ու խիլք խասներս իմ աղբերքիր կսպաններ, իմ աղբերքիր սպանից քի ինչ, ասաց Դավիթ շատ թարսի, ասպանիմ իմ յախեն պարսնի ձեռնեն։ Մելք ասաց մեր, Դավիթ որ չոչացավ խիլքով կլնա, Մելիք ասաց տղեն չարբիմ, հիմանու չոչութեն պստկութեն պայլուկ ենա։ Գինաց մեի լանկյարի ոսկի լցեց, մեի լանկյարի կրակ լցեց, առի ծիպի դրեց Դավթը դեմը, ըս Դավիթ քրուց վիխանից։ Դավիթը լավ նստավ, ըրշկած տեսավ 1 լանկյարի կրակ, 1 լանկյարի ոսկի անուհարաշ դրածի։ Մերն էլ կշտխիտ նստացի, Մելք էլ 1 քանը մարդով նստածեն։ Դավիթ ըրշկից ձեր պարզած ոսկի ընտա վիրցեր, խրիշտակն իր ձերած սանան, մտուցեն ի կրակը մեջ, կրակ մատից կպավ, ձերը շուշուտ կրակով մտուց բերան, կրակ խիտ գնաց լիզուն իրիցավ, որ իրիցավ մեր ասաց Մելք, տեսար որ կիկացըմ ճիժի, դու կսիր չէ, տղը լիզուն էլ իրիցավ։ Դավթը ախըն Մելքի սրտի մեջնի, Մելք շատ կվախենա մոտեն, որեն պստիկ չսպանեմ, չուջանա, ընձի զոր տանի, մեկ օր էդաոյին հիմ գլող տխանի։ Ալավ Մելք միտք երած, որ Դավթեն 1 ճամպախ մը գնտնի, մորեն գողտուկ տանը սպանի, էդա պատմանապուղեն կտիսնակսի, ինչպես անինք Դավիթը սպանինք, 1 դևել պատմանապուղը ընկիրներ, ենու ֆրենկը դիվ կասեն, ֆրենկի ստանա եկիրի, մին կանանք սպանինք, հապա քյումեր չթուղնը,
մելակ եկավ մորմոտ։ Դավիթ որ մնա է սատան մեջ, ըստ Դավիթ կսպանիմ։ Պետք է ինձի մոտ են սատանա, դուր կտանը ստար, Դավիթ էստետի չմնա։ Մեր Դավթն շատ կսիրի, լացից, մելակի աղաչանք ընկյավ եսաց, Դավիթ թմնա իմ կշտխիտ, իս եսաց հերթում իմ կերի, Դավիթ մնաց եսատեղ տսպանիմ, մերն էլ եսաց Դավիթ եսատեղ չեմ թուղի, կհրող կեմ կերթա խոր քյաղակ։ Կկանչի պատմանապուղեն էդա Ֆրանկիստանատիվ, կարնի, կպիրի, կխնդրի, որ Դավիթ տանեք սասուն, թարնեք գեք։ Դի վիրի մելքին եսաց թյասիր տսպանենք, թու մեր կսի Դավիթ տար սասուն թարցի երի, մելք եսաց եդա շատ աղեք է լավ դիվ, որը սկունի դու պատմանապուղեն, ըստ Դավիթ կտանեք պատմանակարմնջի վերա, հերդին կբռնեք, ենու վիզ կկտրեք, կտալեք ջրը մեջ, մեկ փութուլ Դավթա արնի ծնձի խամար կպիրեք, որ իս խմիմ իմ սրտ խովանա։ Մելք եկավ տուն, ենոնք էլ թեդարակ կտեսնեն։ Դավիթ պատմանապուղեն Ֆրանկիստանատիվ կտնեն ճամփխու կերթան։ Կգյան վար պատմանակարմնջին, էդատիվ պատմանապուղեն Դավթը ումուդով էդատեղ կանգնան։ Դավիթը ըրշկից տեսավ երկուսը վար կարմնջին։ Դավիթ եկավ խասավ մոտ եսաց, վրի է դեկ այն իրեք։ Էդատև եսաց, մելըք միասից Դավիթը աղեք կարմունջ ընցցեք, որ չի վախենա, չենքն է ջուր։ Դավիթ որ գինաց, մեկ դա կանգնավ, մեկ դա կանգնավ։ Եհ Դավիթ արի ընցի, մինք է բռնիք չվախենաս։ Դավիթ կկյա որ տենցնի, աս Դավիթ կբռնին, ինչ կանին չեն կանա տնն կետն։ Դավիթն էլ ցերըմ կթալի Ֆրանկա թիվի փողպատ, մեկ էլ կթալի պատմանապուղի փողպատ, վիրուց տրից կարմնջի վերա, որ սկոն էրած, ես երկու պահլևան, չէ որ ձեր թլից փողպատ, ես կուն զախմի, քիչ մնաց մերնն ենքան զոր տվից, Դավիթ ասն, քու պախտնինք, դու ասմզի թուղ, որ մինք ըլինք, թողրու խաբար տանք։ Դավիթ ձերը դոնց մոտ են կվիրցի, ենոնք էլ կլեն կնստեն։ Սատ մենոնց խիլք չգա ենոնց կլող, ենքան որ զոր էրավ ենոնց։ Դավիթ եսաց թե ասեք, է, նոր քիչ նաֆաս եկավ ենոնց բեն առն, մին քյուխոր խին ծառենինք, մին գսկի տարանք մելքի մոր մոտ, ես քամ ժամանակ մինք մելքին ծառայություն կենենք, մկավոր դյուս կնա զախմիս, մինք չենք կդի։ Եդա մելք մի եսաց թիտարե կարմնջը վերա, վս կդրեք, ենու երունեն մի պութուլ լիկերեք, պիրեք իս խմիմ, որ իմ սրտ խովնա։ Ապա դու որ էդենց կտրաչիս, էդենց զախմիս, մինք չենք խնդանա, մինք էլ մելքի ծառայություն չենք ենի, քյուխոր խաթրը խամարքի ենենք։ Դավիթ եսաց, որը սկունի կայդի երթանք։ Արուն կայնան իրարու խիտ եկան իսասուն, որ եկան սասուն Դավթը խորող պերնին հվան վերտո շատ խնդացն պարկ տվն աստուծուն, որ մի տղեն ասկնա կտրաչ, ասկնա խորոտի, չուր հեսոր կուրսը վիրեր, հեսոր պարկ տանք աստծուն, որ մի կորուստ գնտանք։ Շատ էդա Դավթը վերա ուրախցան։ Մեկ շաբաթ Դավիթ քաղքմետ ճժերուխիտ հակը խաղա, մեկ օր սկնա բարդը ծարմը ենդեք երդ Դավիթ ձեր թլից եդա ծարըն, եդա ճժիրն էլ թամաշականըն, սեդա ծար զորըց կորրից ծերը խասուց գետըն, ըստ ծարը ծերը խային բռնից եսաց տղենիր սկնա խաղ կենըն, եդա տղենիր եկան թապան Դավթա ծերած վերա, ծարը ծեր տքիր գետըն, եդա տղենիր որ մեմեկ ճուղ կբռնեն, կլեն ծառը վերա, կլեն ընտեկը խողան։
Տավի տեսած տղենի իջեք տակ։ Տավտը ձեն չեն լսի, տավիտ մեկ էլ կաղաչի, իջեք տակ ադուց։ Կասեն, ըստե մի քեֆ կանենք, վրեք իջնենք տակ։ Չեն գիտի, տավտը ձեր գցավը, որ չեն իջնի տակ, տավիտ կրկի ըստ ծարպած կթուղնը, եդա տղենի ամեն մեկ կերթա մեկ յանեն կանքնը գետըն, որ կայնեն գետըն ամենն էլ կմեռնեն։ Ձեն կերթա քաղքի մեջ խաբար կտան, շոտ խոսեք, ցիտղեք ամեն մեռան։ Ամեն մարդ ուր տնեն լավ վազից եսած, շոտ խոսնիմ իմ տղը հավարին, եսա ինչ բանի որ եկավ, կերթան համա չըն հավատա։ Եկան խասան տղեն իրաս, տսան մարդիր համեն թապած եդատեղ, առաջ շոտ որ գինացիրի, եդա տղեքնիրու չանդկնիր, համեն ժողվածի ամեն խեր, ուր տղը վերա նստիրի լաց կլնա։ Կանչն մեկ տղա պիրն խարցում սերեն, տղա, դու խաղատեղն իր, եսաց խա, մի տղեքնիր վեր սպանից, եսաց Թավիտը սպանից, վրե մի դուշմանն էր Թավիտ, եսաց չէ, եդա ծար կտիսնեք, խա կտսնանք ասըն, եդա ծար կորած իբի գետըն համեն նլան վերա։ Ուրին ցխամակը խաղեն, մինք էլ 10-20 տղա գետըն կխաղենք, Թավիտ եսացի չեք տակ, չէ չան տակ, ական չերեն, Թավիտը ծար բացի թուղ, տղեն իր բանցրցան տպան գետըն։ Գնացենք մեջ, ձեր որ տվանք, մեր իրեն, մինք էլ եկան քաղաքցի խաբար տվանք, մեկ-մեկ ուր տղեն վիրուց, լալով իբի տուն։ Վիր աղբեր կեր, վիր քուր կեր, վիր խեր կեր, եկան էդա տղենիրու վերա լացըն, շատ լացըն։ Իտիվուն ճամխին տերտեր պիրըն, պադարակերըն, տարըն, խուրըն։ Համեն շողնման հիրուր ասըն, մինք տերթանք, Թավթըն տսպանինք, Թավիտ վրե մի տղենիր սպանից, հլան եկին կանչան ծենով հվանսըն, Թավիտ թուրի կանչկյա, եսաց վրե կանչիմ Թավիտ, ասըն մագյար Թավիտ մի տղենիրու դուշմաններ, ես կամ տղա սպանից, հվան են թեք վախենա կերթա Թավթը մոտ, աստված քյոտուն ավրի, Թավիտ, աստված քյոտուն ավրի, Թավիտ, դու էդ տղենիր վրե սպանիր, ես ա չայնամ ընձը չլսան, խոչըմ զարգիրի, ես աց կյախքը մարդիր եգած դյուր պրնածի, էլի ճուապ դու, Թավիտ կլնը կկյատուր կտիսնա, ես կամ մարդ լծվածի դրան վերա, շատ իրկան Թավիտ չի տեսած, երունք է լեկացին, ես Թավիտ տիսնան թամաշը էինին, շատ իրկան որ Թավթըն զարգիլու ապով եկացին, որ Թավիտ կլնդուս, ես կան մարդ, որ Թավիտ կտիսնան, հախուկը թողան հիրարու քյոխտու կզրուցեն, Թավթըն ձեր միկ տեք, որ ագախի մի էլ կսպանի, կդառնան համեն մեկ հյուրտում կերթա։ Են մեկ էլ օր կկանչին Հովանան, կասեն Հովան, դու գտիս, վրե մի կսքի կանչիրինք, մինք հերեք եգինք, տիսանք Թավիտ վախեցանք, Թավթըն մեկ սանիաթը դիր, եդա որ սանիաթը չդնիս, քյախը մեզ շատ ավիրութին տելնի, Հովանքսը իս ինչ ենիմ, որ դու կուզիք ենինք կերնարած, երունք էլ կսեն, երինք կերնարած չմնա քյաղակ, Հովանքը գյատունքսը Թավիտ, ըստարը մի խաց պակասի, կգյաս էլ նս կերնարած, մեկյանի սոմար խաց կարնինք, որց մեր անութը չի մնանք, Թավիտ կսը, որ իմ հախ եսա գլխեն տան, ընձը չի խապին, կերնիր կտոնիմ, Հովանի կլնը գերթա քյախքը մարդիրու մոտ կսը, եդա մարդիր կսըն, Հովան, մի կեսա գլխեր են ու հախ թամամ կտանք, թո չմնա քյախքն իր, կսը, խլուսուն, ձի կերնիր, պիրեք դարգյախի թուր, ըստ Թավիտ կճամխիմ, թե համեն շողվրդի տանը, չուր հեվարեն,
հմմեն մարդ կգեք, ծի կերնիր չուգեք կտանիք։ Եգավ տուն տավի տեսաց խրող պեր, ծի խամա մեկ պողպտե սոլ բի, մեկ պողպտե կոր բի։ Հվան կինաց առած պիրից, խլուսուն հմմեն մարդ ուրնց կերնիր արան, պիրն թարգյախի դուր։ Դավիտս կերնիր շողվրտից դտանը սար։ Մարդիր որ տիսանս դավիտսն հվան ոլա, դավիտս պանի իս կերնիր։ Հվան էսաց դավիտ, մինք դրգիցինք, կերնիր չսպանիս։ Սլամատ տար սլամատ պի հեվարն։ Խրող բերքսը դավիտ, մագար իս ծուրիմ, ըս կերնիրի շատ խորոտ կպախի։ Դավիտ կերնիր կարնը կտանը։ Կտանը բանցեր սար մկա ենտի։ Գիտա սարն էլ շատ ճանավար կա։ Մարդ չի գիշ խնա էդա սարը մալ տանը, որ ենքամ ճանավար կա։ Դավիտ սկերնիր կտանը խանը են սարը։ Կերնիր կերեցան։ Դավիտն էլ ինչ կենը։ Կան կգը, որ արջ ռաստ կգը, տապիլով, տապիլով կպիրի կերնիրու մեջ։ Գել ռաստ կգը, կպիրի մտուցի կերնիրու մեջ։ Աղվիս կտիսնա, պիրի մտուցի կարնիրու մեջ։ Լպստրակ կտիսնա, կպիրի մտուցի կերնիրու մեջ։ Շատ կժողվրդի ճանավար կտիր, կպիրի կլնը մեջ կգը։ Են ու ախուն չեն կշխնա մեկ-մեկը գպնը։ Կես օրին հվան խաց կտանը, գերթա սարը կմոտ խասնա կտիսնա կյարնիր ինչ կամ շատին, գերթա կմոտանա կտիսնա արջիր, կելիր, կյարնիր ու մեջնին, կվախենա կանչը դավիտ, դավիտ, էրիկ կյու խաց տաշ։ Դավիտ կգյա կարնը խաց ու կսը խրող բեր եդա բել ուլիր, ընձը շատ կչարչարեն, դու կկամինաս իս ենա ուլն զարգիմ, հվանեսաց կե խրաման տվը զարգ։ Դավիտ ասխաց արըց կինաց, ենա լբստրա կերներուց ինկև դուս պախավ, դավիտ կորս կնա հանդրգից, տբավ լբստրագուն խազար պարճայրած։ Հվանի կգյակյաղակ ենա մարդիրուն կտամխի դրնիր շինեք, դավիտ շատ ճանավար կիր լծիրի կերնիրու մեջ, կերնիրած խիտ կպիրի կաղակ, դու չերթեք կերնիրու հարեջ, դավիտ տարգի կյատուն, բոր կկյատուն, խարամ կերթա խալալ կմնա, սրայով չի կերնիր տարիք։ Հեվարան դավիտ էդա կերնիր կպիրի տարգախի թուր, ենդեղ կպորա եգեք, ծի կերնիր տարեք, վիր 20 քերսուն երիրիմ, վիր 50 խարիր երիրիմ, վիր խարիր երիրիմ երգու խարիր, ծի քերնիր ես կամ շադացրիրիմ, վրե դուք չէ կիկացի քերնիր տանը։ Մարչի կշխրակյատուս, հվան կլնը տանը սկանչը, տավի, տավի, դու թողերի, թողերի, դավիտ կրկի կգյատ տուն։ Որ կգյատ տուն խարամ կերթը խալալ կմնա, հեմմեն մարդ կերթը սուր կյարնիր կտանը։ Հվակ տիսնա տավթը սոլիր ծվրվիրի, մտուցիրի կոր պիբիկ կգյա։ Հվան կլնը կերթը կյախը մարդիր կժողվի, իշ չեմ կերի օրեն մեմեք սոլ տա տավթը, նենել պողպտե սոլ, եդա սանիատ պան մչի, հուրս սանիատ տնինք։ Մարդու մեկ կսը մեկ նիտանիղ շնի դու տավթըն թղերթա տաշտիր ճնջուղ սպանի, ճնջուղ չար կլնը շատ կթրը, դավիտ խիտ շատ կչարչրվը չուր հեբարըն կկյատուր կկնի դինչ։ Հվան եկավ մեկ նիտանիղ շնից տվիս տավթըն, դավիտ եսաց ստարը մի կավրմեն մի սը պակասի, եդա նիտանեղ կեխամա պիրիմ, որ դու էրթաս դաշտիր ճանջուղ սպանիս պիրիս, հրարուխիտ կուդինք։ Դավիտ կլնը նիտանիղ կարնը կերթա դաշտ, ճանջախտիր ունկը զանի, ճանջախտիր կպախնին, կմտնն մեկ կուրգը արդը մեջ, կուրիգնի շատ ուրի բանցրացիրի, մարդ չկերի մեջ մտնի։ Դավիտ տսավ
ճանջախտիր համենլացման մաչ կուրգը արդը, զինքն էլ կինաց մտավ կուրգը արդը մեջ, պարավոլավ կինաց տսավ, որ Դավիթ ընկի կուրգը արդը մեջ, ես ած Դավիթ գրող կիտանը, վրետ ու ընկիրս իմ կուրգը արդի մեջ, ես ած պարավ ճանջուղ կսպանիմ, ես ած ախ գրող կիտանը, գրող կիտանը, ես ած պարավ վրե գրող տանը, ես ինչի մերի, ես ած էդա տասնխինք տարկա, էդա սև սարը պյլուր պադանի կյաշիր, ենքամ ճանավար, վիրու ուղ չարնիր, ուր վիրուց զինք կթալի են բադն մեջ, էլ չի կերի դյուսըլնը, Դավիթ կգյաս, ճանչուղ կսպանես, ճանչուղ մեջ ինչ կան միսկա, կինա սիվ սարը, մեկ տասխատ վիրու ուղ չարբի, էրա կավրմա, հակի, հակի, իսկի չի խլսի, պարավ կսը Դավիթ, սիվ սար որ տեղնի, գինա հովանան է սակտանը կի նշանց կտա, Դավիթ կկյատունքսը խրողբեր, լուսուն խիտքիք դեր թանք սիվ սար, վիրու ուղ չար տպիրինք, ճանջուղ ինչի, մեկ պրդուջի, էդա ճանջուղքով մինք ինչ տգշտանանք, իմ խեր էդա սարը ես կան վիրու ուղ չար, բանայի երիր, դրիրի բրնատուն, երթանք պիրենք մի խամա ենինք կավրմա, հվան են տե ղուշուն միշ կլնը, կերթա կյախքը մարդիրուն մոտ կսը, իս չեմ գիտի Դավթեն որ նիշանց տվա, ես որ Դավիթ հիմ վերա զուրիրի կսը դերթանք սար, իմ խեր վիրու ուղջար բանդի երիր, դերթանք պիրենք, էդա կյախքը համեն մարդ կսը, հվան, ուր դու երթաս, մինք էլ տկյանք ենդե թամաշայինինք, ենդե մկա ջուջուջ արջիր կան, կելիր կան մեջ, շատ վիրու ուղջարել կա մեջ, տսնանք Դավիթ ինչ է կսպանի էդա վիրու ուղջարքիր, խլուսուն համեն ժողվան գնացան սիվքար, տսան սարը մեջ, շատ վուր ճանավար կա լցվածի պադանը մեջ, Դավիթ ռշկած, ռշկած եսած, մոտ մի գա, իշմ թուղնը դուք զանիք, էդա իմ խոր բրնավուր քիրնին, իմ խեր բրնիրի, իս դուրպանամ համեն խանիմ թուս, նոր գինացեք, որ կտրեջի հորշտեղ սպանե, Դավիթը սպատը մեկ տեղ կկյանդի, ճանաբարքիր համեն թուսկ խանիքսը, դեկինացեք որ կտրեջի, հուր խամա սպանի, զինքն էլ հալա ընգի սարը մեջ, կան կգյա սարի մեջ, կարը տակ, ծարը տակ, հա կան կգյա կսը, չլնը մեկ ճանաբարքանու գլնը մեղքի, ին էլ կխանի թուսկ երթա, Դավիթ կմնա չուր հիվարըն, հիվարըն էդա կյախքը մարդիր համմեն թարցան էգին տուն, հվան էսած Դավիթ կայնը, մինք էլ էրթանք տուն, Դավիթ էսած խրող բեր, իմ խեր էստե շատի կանիկի, եսա կշիր կմնա մեսա տեղ, էսած Դավիթ մարդ կշիր դուշ չի մնա, կշիր կերթա հյուր տուն, տեսար էդա կյախքը մարդիր համմեն կինած, մինք էլ տերթանք մի տուն, եսաց խրող բեր ախր իմ խոր տեղրանքնի, իս եսա գշիր եսա տեղ կմնամ, որ դու կուզս, դու գինատուն, Դավիթ եսաց, որ դու կմնաս, իսնել կմնամ, մնաց, հիրկյուն Դավիթ շոտ կնավ, հվան մնաց նստուկ, չի կշխի կնի, հվան ըստավ թչուխը պես ժողվրտից, կողտուկ պիրից, տրից հյուր կլխի տակ, կելող կայիմ դրիս Դավթը պեշի վերա, որ գշիր Դավիթը ձիչ թուղնի, կնը մեջ ալնը էրթա, հվան կնավ, Դավիթ կես գշիրըն ագախավ ալավ նստավ, Դավիթ ռշկից զատնու մեկ կրակ իրիված, ալավ տկանքներ ռշկից, որ չուխու պեշ խրողբեր կելող դրիրի վերա կնիրի, զինքն էլ տանակ խանից, դրից հյուր չուխու պեշը վերա կատրից, չուխու պեշ մնաց հովանը կելխու տակ, Դավիթ ռշկից են կրակ գինաց, գինաց խասավ են կրակը մոտ, ռշկից կրակ չեր,
մարմար քար են տեղներ, քար պատրիշ, լուս կամար վերականգնիշ։ Դավիթ զուրնի տանիղ թալից էդա մարմար քարի չուրս բուլուր, չղս քեշից նշարից դարձավերի խրոխբր մոտ։ Խրոխբր հալա քնուկի, Դավիթ ենտե խաղ էսաց։ Խերախուտ խրոխբեր, վիրիլի, վիրիլի, խերախուտ խրոխբեր, խեր չունի մերախերութին, էրախերութի։ Խերախուտ խրոխբեր, վիրիլի, վիրիլի, մարմար քար պատրիրի լուս կամար վերականգնիրի։ Խերախուտ խրոխբեր, վիրիլի, վիրիլի, խերախուտ խրոխբեր, խեր չունիմ էրախերութին, էրախերութին։ Մարմար քար պատրիրի լուս կամար վերականգնիրի։ Ածխամա ենքան ուստա ճարի, ածխամա ենքան սարակ ճարի, ուրպաթոր խմ պուրընք, շապաթոր պատինք, հևարին լմացացինք, կիրակը պադարակ մեջ մադուցինք։ Խրոխբեր լավ նստավ, խրոխբեր գիտեր, որ տավ թխուսք մեկ էր, երկու չեր են իր, ապահովան կլսիր են ու խուսքիր։ Դավիթ էսաց էրի երթանք տուն, սարախ ճարինք Դավիթ կսը, իստ էրթամ մարմար քարմոտ, իստ ուն չէ միկա։ Դու շուտ գինա ուստեք սարախնիր ճամպխիկա, դու էլ էրի խիտքիր, հվան կլնը հնդուց կգյատուն։ Ուր կգյատուն ուստեք կժողվրդի, սարախնիր կժողվրդի կլնը կերթա։ Հպա Դավիթ ինչի էրիր, գնացիր խասիրի ենտե, հյուրնի տանիղով ժամտան չուրս բուլուր ճղիս քեշիրի։ Խմ պուրիրի, խման քարիրն էլ համմեն տրիրի, պատ մեկ մեջք բարցրացացիրի։ Խրոխբեր կարնը սարակնիր, ուստեք գերթա, ուստեք կտիսնանք զարմանան են տեղ, ասկուն չուչ կարիր, պիրիր, տրիրի խման մեջ, որ հմմեն սարակնիր մեկ տեղ ժողվրդին, չեն կերի են կարիր բիրեն։ Ուստեք կկանգնան պատը վերա, Դավիթ են չուչ կարիր ձեր կտա, վիրցի պիրի կտնի ուր տեղ, ոնչ սարակնիր կերին են քարեր պիրան, ոնչ ուստեք կերին վիրցին տեղ դնին։ Սարակնիր էլ ենա պստի քարիր կպիրին, ուստեք կտան ջուջ քարիրու բյուլուր, դալ կշնին կտան ուստին, դիլն էլ կզանին բյուլուր, չուրմուտ կտա էդա եգեղեցին կգլխին կլմացացին։ Հեվարան Դավիթ կսը, խերախուտ խրոխբեր, խեր չունիմ էրախերութին, էդա ուստեց նիրու հաղթու, էդա սարակ նիրու հաղթու, առանցի հաղմի թուղնի, որ չկահել հրշտեղից փոխար իմ վերագրի։ Խերախուտ խրոխբեր, էրախերութին, քարսուն տերտեր, քարսուն սարկավակ, ըձխամա ճամպխիկա, ուրես խլուսուն պադարակ տենիմ, ժամու մեջ ինչ պետքի տերտերնիր գդին խիտ պիրիս։ Հվան է դա սարակնիր էգանտուն, Դավիթ զինք են կշիր մնաց ժամու մեջ։ Խլուսուն որ լուս ցավ, ենու խրոխբեր քարսուն տերտեր, քարսուն սարգավակ առած տարավ խասցուց, հալա արիվ չեր տբիրի։ Մեկ շապատ Դավիթ ենտե մնաց պատարակ երից, հյուր ժամու վերա շատ խնդացավ, ձեն ընկյավ քաղքը մեջ, քաղքը մարդիր շատ խնդացան, թե Դավիթ վանք շնիրի, ժամու անուն կուծից դրից բանցր մարութա ասպարացին։ Հլավ Դավիթ է գավտուն, տեր դերքիր սարգավակնիր թողի ժամու մեջ։ Ենդուց մատնիչ մարդ հլավ խաբար տարավ մսրա մելքեն, թե Դավիթ ջուջացիրի ուր խոր ժամ տվիրի շնի։ Մակայեղի կյախքը թակավուր,
Մելախնի, հենտե ուր մորկասը մարետ իսար, որի սեն օրկը սպանե տավթան տուչ թուղար։ Մգադավի տասկուն մար տեղի, դեկ կինը մի թորկ։ Մալքը մերքսը Մելախ, դու չես ուզակի սկոն կտրը ճախ բերելնը։ Կսը մարե իս տաչեք, ենի խայ, դուրըց աղբերելավ, Մելակ կլնա, ուր կտրաչ մարդիր կժողվի, մեկն են մարդիրած կլխավուրը նետա կուս պատին իկսը, Մելակ, դուրըց իրաբունք տաս իսկերթամ սասուն, կպիրիմ թալան, կարսուն կարչ կնակ կպիրիմ երգանք աղան, կարսուն հերգեն կնակ կպիրիմ դևաբարնան, կարսուն ազապախ չկ կպիրիմ արմաղան, աստավիտ նել գսպանիմ կելող կպիրիմ։ Մելը գեսաց գուս պատին, իրավունք տվիմ խուցեր, մարդ ճամխի յոտ տարվան խարչ պիկի խամա։ Պատին իկսը, իսկ երդամ խարչն էլ կպիրիմ, հալա թալան էլ կպիրիմ։ Պատինի կլնը, խինք խարիր կդրջ մարդիր կչուկը, կարնը ուր տերթա վարսասունա։ Կերթա սասնա կմոտանա, դաշտը մեջ չադարքիր կզարգի, ուղթը մարդ կչուկի կճամխի հարեջ, ասխարչ պիրի, ուղթը մարդ կարնեն ուղթ դևա կերթան, ուր ուղթը տարվան խարջը, ուղթը դևա պիրուսկի պիրան։ Եդա մարդիր կերթան մատ հվան, թե մասրա մելակ ճամխի ուղտարվա խարջ կուզը։ Հվան տավթից կվախենակսը, տավիտ, հեսոր իմ սրտ ճնչու մս կուզը, թինա կանի ճնչուղ սպանի պի սուտիմ, տավիտ կխապի ճամխի, որ տավիտ չի մանա խարջ գղտուկ տա, տավիտ ելի կերթա պարգու կուրգը մեջ։ Պարավնի, կլնը կերթա կուրգը արդ, կտիսնա Դավիթ էլի կուրգը արդը մեջնի, կսախ, կերող կիտանը Դավիթ, ախ, կերող կիտանը Դավիթ, դու վրեիմ կուրի կսկնա կավրիս, կսը պարավ վրեծը կերող կտնիս, կսը Դավիթ էգին կուխուր խիզինեն կչապն, ուղթ տարվան խարչ կտանին, կարսուն խատ կարչ կնակ կտանին, կարսուն խատ երգեն կնակ կտանին, կարսուն խատ ազապ աղջիկ կտանին, դու Դավիթ ընտե յավաշ, խայիմ կպարնը պարվյուցեր, պարավ կսը էր երթանք, ազը շանք դու, պարավս Դավիթ կպիրի շանք կդայեն հդեն, ուր հերգեր կնք դիր տրուգին, տանը կարչ կնք դիր աղջկ դիր շանք կտա, Դավիթ ապա պարվյուծեր խայիմ պրնիր իչտուղնը։ Դավիթ իրիք հտի թյուրնել կկուտրի, դրնիր կպանա, կնգտիր, աղջկտիր կխանի թյուս։ Իմ մերիր, իմ քյուրիր, մեմեք ծի տուն կյացեք, ածմեք ճան կա, ծի ուղուրանի, մի վախենեք։ Դավիթ պարվու ձերկը քեշի պարավ կսա, էրի իմ խոր խիզինի տեղ շանք դու, ուր տեղնի չապն կտանին։ Պարավ բիրիսկոն զատը կկայնացացի Դավիթ կսա, իմ ձեր թուղամոթի, ուր չթուղնաս չմսը։ Դավիթ պարվու ձեր թուղից պարավես ասես դե ահա կո ինայի։ Դավիթ կկյա տիսնա ինչ, հվան չիվալը պիրանի պրնի, վերտո էլ չապարը, մտե խիզինեն, ուսկըք չապը կտա։ Ապա հվան տիսավ, որ Դավիթ եկավ, խեղջ վերտո չտիսավ, մեկ էլ տիսան, Դավթը աչ կնկավ ուսկըք, կը պրա վերտո վերա, վերտո ասկուն կը վախենա, կը կյակի ուր թունպան, ասկնա կրշկապ, Դավիթ կլխը վերա կայնու կսը, Դավիթ, մեկ դիրել կյուխեր իմ վերա պրացիրեր, իս ծրիրեր իմ թունպան, դու էլս կնա պրացիր իս ծրիր իմ թունպան։ Դե հելի թյուս էսաց Դավիթ, երկու խրողբերն էլ կվախենան, կլնան թյուս կանգնեն։ Դավիթ կգյա, կմտնի խիզինեն,
Են հուսկիկ, ինչ չն չապաց, լծիրին չիվալը մեջ։ Դավիդ հա կլծը չապը, ուրու վերա, հապետ կտա, թեմ զծացի լծի տակ, են պադնամարդ իրկսըն։ Եդամարդ ծուրի խանեք թուս, մի պիրնիր պրնեք, մինք տերթանք։ Աբա Դավիդ չթուղնը խրողբերեն ու խաբարդա։ Համաչապ գլխու մեջ կզարգի, որ կզարգի վից խատ մարդ ենդեկը սպանի, մեգն ադամ քիր քեշի զարգի ճակատ։ Դե գինակ քուտ թակևորուն ճուղապտար կսա, մեկ էլ չգա սասունակնը կաղջըք տանի, չգա խարջուզը։ Եդա մարդ կլնը կերթապադինի մոտ, են էլ թաշտը մեջ չադրքի զարգի ծանտը ռստիրի։ Ոսկան շադացի էրի դավտը մոտ։ Դավիդ որ տսավ ուր խոր խիզինի ուսկիկ, շատ խնդացավ, շատ ուրախացավ, կուդի քեֆին կանգը գա։ Չոր հենոր Դավիդ ասկի գինի չար խմիր, չար գիտի գինին ինչպեսի։ Չէ, ուսկան շադացավ, գինին էլ սուբրավ կխմի։ Որ գինի գխամի ուր քեֆը գենի։ Եդա կուս պատի նրշկից, եդա մարդ իրիրի մեկ աշավատ, գինաց առեջ նրշկից ադամքիր հմմեն քեշիրի, ականջնիր կտրիրի դրճակտը վերա, էրուն չրուպես կթապը բերան ուրի քեթրվիրի։ Աչքիր էրանիտ չբացվը, հենտի կուս պատին վախացավ, իբի նստուց էդա մարդ խարցնից, էդա որ քիխի տերած շատ-շատ ուրին, որ դու գտիր քաղաք հմեն եք ինձի վերա, վրե խաբար չերեր ձի իսկեր, չէ սաց քաղքը մարդ մի ձեն չտվիրի, խազնի տեր եկավ մի հապև, կանգտիր աղջկտիր պրնից, բան պրնից, խազրից, գինացանք, խիզինեն, որ մի բռնիր թե բռնինք պիրինք, խայիր հալա մի պատիվ կպախեն, մնացիր էր մեկ պիր ուսկը, որ թմմեր մեծ ուր տղեմ եգավնդի, հակսըն Դավիդ, հակսըն Դավիդ, մինք չենք տի սիրի մեկ ծուր տղամեր, որ պրաց էդա խայիր հմմեն մոդեն վախեցան, հմմեն խանիստյուս, ազինքն մտավ խիզինը մեջ, մե պերեն վուսկը կլծեր չապը, որու վերա թամի շուր կտեր տակ։ Իմ ընկեր ես աստո խայ, եդա ծուր խանեք թուս, որ ասկուն եսաց եդա ծուր խայը, համա չապ զարգից կլխը մեջ զենը սպանից, նուր պետո վիցնել սպանից, ըձել պրնից ասկնայերից։ Եսաց ենա խայիր ասկի պանչասըն, չէ սա ծսկի պան չասըն, կուս պատին շատ վախեցավ են տե, միտ կենի։ Իս մելըք խապերիմ թեր թամ սասուն պիրիմ թալան, կնը կաղջըք չիլավ, իմ մարդիրն էլ կուդուրան, խարջն էլ չկերցան պիրիրին։ Որ սկունի թեր թամ սասնավանք սարը մեջնի թալնիմ պիրիմ, Դավիդ չուր կիմնա կյողտուկ կդարնամ հետ։ Պադին կարնի հյուր մարդիր, գյողտուկ կերթա սասնասար, ժամութուր կպրնի զինք կանգնը դրան, էդա խինք խարիր ճան կմտուցի նիրս, որ կմտնեն ժամու մեջ, կզարգին կյարսուն տերդեր կսպանին, կյարսուն մեկ պագաս սարգավակ կսպանին, էլ խաբար չեն, թե մեկ պախ կվիրի խսրքնիրած մեջ, կդին թե ենի պրծացնք։ Եդա պատին իկսի, շուտ էրեք էտ ժամտան պանիր արնինք երթանք, աղեք էր մի մարդիրու պուխ խանանք, որ սպանիր են, ժամուց կլնեն դուս երթան։ Եդա մեկ սարգաբակ հալապախկվածի, գողտու կրշկի կտիսնի մարդ չկա, հմեն կացածի, կլնը մեկ ժամու շաբի կարնը մեջ կթատխի, կվազի դախսասուն։ Կգյա կխասնի սասունա մեջ, կգյա Դավթը մոտ, որ կգյա Դավթը մոտ, կտիսնա Դավիդ սկոնի խմիր, ասկի խիրկ չկա կելող, դիրացուն կգյա թիմաց կկանգնի կսի Դավիդ,
Եգան քարսուն տերդերը սպանին, քարսնից մեկ պագաս սարգավակ սպանին, վանք թալնին առնքնացին։ Դավիդ ասաց, «Խրախպեր, սարգավակի գիրի, մագար խունգնի պագաս, ձետնի պագաս, մումնի պագաս, դու թղերթա, սարգավակ կմնա շմար, չկերի խասկացացի տավտեն»։ Ճարկը կդրվի վերա, զերաժամու շաբիկ էրնաթաթախ կզարգի հարեջ, որ Դավիդը շաբիկն կտիսնա երուն, ենու քեֆ կթողնի սարգավակ կսը, ետ ինչ բանը լիրի, սարգավակ կսի քարսուն տերդերը սպանին, քարսնից մեկ պագաս սարգավակը սպանին, ժամտուն թալնին թողին գնացըն, սարգավակ շուտի գնացած, ինունք ժամ թալնին դեն գնացըն, իսնել տեսնի միկի։ Դավիդ կանգնավ, գնաց մեկ բարդի ծառ քեշից, դրից հյուր թիվի վերա, շուտ վազելով գնաց։ Կուս պադին գտիր, ինչ բան էր Դավիդ, են հարեջ կերթեր, որ Դավիդ չխասներ ենու։ Դավիդնի, վազիլով գնաց խասավ ենու խոշումին, Դավիդ մեկ դիր կիրանա չութլից, մեկ դիր ծախութլից, ենու խոշուն համեն ճարտից, նոանց սպանից մնացողը լծից գիդի մեջ, են էլ գիտ խեղտից։ Հրաշկից մարդ չմնացել։ Աջ թիվին հրաշկից տսավ կուս պադին ծիով էր, գիտան ծիր էր են թայա, եսա ծիու դերջ, իսկ երիմ կյամքի սպանիմ, համակի չեմը սպանի, դու գնա խաբար տարքյու թակավուրըն, մեկ էլ սկնա կյակչուտի սկնա պանենի, ավիր պանից ինչ կթարնա, է, բատին, գիշխնա թարնա պոդասխանտա, կզարկի ծիունու կպախնի, կերթա կխասնի մսար, որ կխասնը մսար, գրիշկա հախպրի վերա կանքտիր ժողվիրին են տեղ, ամոթու կլնը ծիու կելող կկորի, հուրիշ ճամպխով էրթա, կանքտիր կտիսնա, կանքտիր ու մարդիրն էլ կնացացխիտ, շատիր ու աչկ ճամպխինի կպրան, էհե, կուս պատին կակյա բերան, դու կնացիր սասուն թալան, էդ հուստ կկաս լերան լերան, հյուրին կարչ կնգտիր երգան կաղան, հերգեն կնգտիր դևաբարնան, ազապ աղջկտիր արմաղան, մսրա մելքին խապիր կերթամ թալան, դու եգար մի մարդիր հյուրին, պադին եսաց իսկի դեր սասուն դաշտեր, մեյդան, իս չգդեր կարեր կապան, մարդ կերին է կյազանական, նիտ կեր ձեր կերանական, կզարգեր հետ կպաներ կյանց պադուխան, կյարնան հեղեղ որ կլնից իմ արդիրու չուչ ու պլոր կպիրի, դու արեք ծի եղ ու չուրթան, կնգտիր լալով կկյանտուն, կուս պադին էլ կերթա հյուրտուն։ Չուապ կուտան մելքին, կուս պադին իկիրի, մերը կսի կանչե կիգյա եսատեղ, կուս պատին ամոթուչկյա, մելակ չուրս խատ մարդ կճամխի հիտիվ, կյացեք կսի զորով, տպելով բիրեք, հետա մարդիր կյացըն, պատին ասին, մելակ ամրի երիր, տկյաս, որ դու չկյաս, կի տպելով կտոնինք, կլնա կնգնա ինունց, հիտևեն կերթա, պադին որ ենքան մարդիր տվից սպանիլ, ենունց բարիգամգտիր ժողվածի մելքի մոտ, կանգատ տենին մելքին, կուս պադին կտանին ենու դյուան խանեն։ Մելք կսի, կուս պադին, դու էստեղ շատ կդրաջեր, ասիր տերթամ սասուն, բերիմ թալան, քյարսուն երգեն կնիկ դևապարնան, քյարսուն կարչ կնիկ երգան քաղան, քյարսուն աղջկտիր արմաղան, ապա դու գնացար, էդական կդրաջ մարդ տարար, հյուրիք ու մարդիր, կսի մելըք,
Դավիթ սկուն կտրեչի, խազար են ապես էլ հերթա, Դավիթը սկուն տը կուտորի հմեն էլ տը սպանի։ Սուտ մի ասի կսի մելիք, դու պախիրիս, պախկվիրիս, հիկիրիս, իս կդիմ, որ դու դավթն չս տսիրի, վրեջըմ տսիր կսի կուսպատին։ Իս հարեջկը գեր հիտիվան ստիսա, մեկ չչ օհագին ծարմը քյոքախան իր երիր, հետա պարդի ծար տարիր էր հյուր թիվի վերա, ծերը պրնիր էր քյոքով սարգից, մեկ դիրաչու սարգից, մեկ դիր ծախու սարգից, հմենն էլ սպարից լծից գիտը մեջ։ Շատ կտրաչ տղա հալիրի Դավիթ, ասկնա կտրաչ չկա։ Իդա սպանուկ մարդիրու դիրվան կսին, աբա մելակ, մինք ինչ ասին քու խելքին, քու Դավին ինչ էր սասունախիտ, դու քյուս պադնա խուսք էրիր, մի կտրիչ մարդիր հմմեն տարավ սպան իլ տվից։ Մելակ կլնը կկյատուն, կսի ախմարե, ախմարե, իս են օր Դավիթը սպան էր թյուչ թուղիր։ Մկայել Դավիթը սկնա բանիր կենի։ Հա, կսի մերը, դու իմ խաբար չերիր, կուս բադնա խաբար էրիր, եսաց իս կու խաբարի ինչ են էր, եսաց որ դու իմ խաբար են էր, կու պստը աղբերն էր Դավիթ, տարան երկու դիր տերթեր տեսներ, հարա Դավիթն էլ տկան չեր, բերեր մսր, կտուն, են կյախ կուրախներ կսեր, ձը աղբեր կա, էլ մարդ չեր կերի կու վերախուսը։ Կսի մարե, իս տաճիկ Դավիթ խայ, վրե կլնը ընձը աղբեր, մելակ է, կու խիլկ չի կտրի, շատ իր քուրդ խայ կլն աղբեր։ Մե մեկի տուն կերթան շատ ոչ կկտրին, են Դավիթն էլ մի պախած շախած տղեն էր, որ դու Դավթխի տաղե կլներ, Դավիթ քու խուսք տաներ, աղեք Դավթը մոտ չգնացիր, Դավիթն էլ չկանչիր քտուն, էլ քու Դավին ինչ էր Դավթխիտ, որ դու ճամփխիր յոթ տարվա խարջ ուզիր, եդա քյարսուն երգեն քյարսուն կարճ կնգտիր, ինչ էր, քյարսուն աղջկտիր, ինչ էր, քու արված, որ դու էրիր, հալա Դավիթ ինչի էրիր, Դավթը արած հալա քիչի, գյանգած շատացավ մոր մոտ, էլ տղը մոտ չերթան։ Մեկ կլնը դուս, երկուս կերթաներս, երկուս կլն, չուրս կմտնան, թե քյու տղեն ասկնա էր իրի մի կլող, կճամխին, կուս պադին, կպիրին, մերը կսի վրեք նացիր, ասկնա ավիր պան էր իր, եսաց մելը կձը ամր էրաց, մելը կեսաց իսկի ասիմ, կնա սասուն թալնիբի, իսկի չասըմ, կնա կյարսուն տերտեր, կյարսուն սարգավակ սպանի, որ դու վրե քնացիր սպանիր, Դավիթ էլ ըրգավ մի մարդիր համեն սպանից։ Մելը կեսաց մեր, քի քյորձ էլ խիտ Դավթն չկա, պադալ պադալի իլավ, էլ գոր չունիս Դավթը խիտ, իս մեկ թուղթ կճամխիմ Դավթն, Դավիթս քիկը բարշ ցուցիմ, դու խիտ գործ չունիս։ Է, մելը կկանգնի մարե կսի, քանի քու խաբար էրիմ իս զարար տիսամ, յան իսս Դավիթ կսպանիմ, յան Դավիթ ըձը կսպանի։ Մելը կսի իմ խուսք էրա, դու չս կերի Դավիթը սպանի, որ կսի դու չս կերի ըս Դավիթը սպանի, մելի կհերսոտվի, կլնա քյու սպադնա ձեռնեն կպրնի, էլ երթանք կսի։ Երթակյախ կմեջ, կյախքը խիլքավուր մարդիր, ուղջ կժողվի, կտանը դաշտը մեջ, չադր կզարգի, հարեջ էդա խիլքով մարդիրուց խարցմունս կենի։ Շատ իրկան ավիրութին չն ուզի, շատ իրկան կսին մելըք, Դավիթ քի զարար տվիրի ըսկի, Դավիթ մի ամիտ հուրտուն նստիրի դու, ավիրութին էրիրիս, էլի դուչ դադրիս,
Մելակ էրեն մարդիրուն խիտ խաբար չտվից, առավ գնած չուկ մարդիրու խիտ զրուցից եսած, դու ինչ կսիք, միկ տեր թանք խիտ տավտը գրիվ, կասին Մելակ, հեսոր Դավիթ տասնչուրս տարի գանի, Դավիթ չգդի գրիվ, հալավուրդու հեսոր գրիվ չենիս, աս Դավիթ չսպանիս, որ Դավիթ հլավ հերսուն տարիգան ասքի էլ գսպանը, ասքու կաղաքն էլ գզավթի, համաղ եկենի, կու ասկյար ժողվի սերթաս տավտվերա, որ միական չտնիս, էդա համեն պանեն աղեգի, աստարը չերթաս էլ տավտվերա չսկերի, Մելակ դարձավ խիլքով մարդիրու վերա, գնացեք, ծի հող արեք, դերթանք տավտվերա կռիվ, ասին Մելակ հեսոր դու մի թակաբուրնիս, հարեջքի կսինք մեր թա տավթը վերակրիվ, հապա որ դու կերթաս ինչ ասինք կիհել, Մելակ ահա, կու էրթալ տպոշ մնիս, դե գնա, եվ որ հմեն եկան, մինք էլ տերթանք ինչ ենինք. Մելակ կլնա, ուր ասկյարկ ժողվի, Որ էլ հադ ու հսապ չկա, որ էլ հադ ու հաշիվ չկա, գլնա ուր հող ենի խիտ ասկերըն տկյա։ Մեր կսի Մելակ, դու մեր թար, մեկ մարդ մը բրնը կյութեղ, ասկեր թարնի երթաս ասնա վերակրիվ, դու վրեք երթաս, կսի մարե իշ չերթամ, խալխի տղա երթածը խամար կրիվ տենի, ես կարասկյար շողմինիմ, ինչպես առանց տեր թողնիմ, իսկ երթամ խիտ, որ դու տերթած կսի մեր, իսնել տկյամ մինակ չեմ թողնը, իսկ տերթամ դու կնիք իս միկյա, կգյամ կսի, իշ չեմ տադրը, մերն էլ կշողվի 40 աղջիկ, 40 կնիկ, Երկու ձերկ շավար քեշող կպիրի, երկու ձերկ նախարազուրնա կպիրի, էդ աղջկ տիրն էլ խաղելու հապով կպիրի։ Մելակ խոշում առավ, զինքն էլ ընկյավ հարեջ կերթա սասումա վերա, գնաց սասումա մոտ չադարքիր են տե զարգից, ասկար են տե տրից, մեկ թուղթ գրից Մելակն Հովանի վերա։ Հովան, կռիվ կենիս էրի իմ կռիվ, յոխսա կտամ քյու քաղքը վերա, ինչքամ որձ կա կսպանիմ, քաղաքն էլ կրակ կթուղնիմ կվարիմ։ Դավիթն էլ ուր կսկծուն, որ ժամտուն վառացի, տերդերքիր սարգավակտիր սպանացի, համայեղացի գեժ չգդի ինչ կենի, կերթա չուր հեվարին ճանջուղ կսպանի, ճանջախ կիրած խիտ ելա գլնը, են ու բանետի հուրիշկոր չենի, որ թուղթ կգյա Հովանին, էդա պարավ կլսի, էդա պարավն էլ չէ, որ կուրգու խամարի տավթը իդիվ կան կգյա, էդ պարավ տավթը խոր սիրուղն էր, որ Դավիթ հետի մի սրտը վերակը ցավի, կուզի Դավթն բան սովրծեցի, Դավիթ մարդ դառնա մարդ ելնը, պարավնի, կխարցեցի Դավթն, կան կգյա, կգյա, կտսնա, Դավիթ էլի հյուր կուրկու արդը մեջնի, Դավիթ կսի էլի գնա, ախ Դավիթ, ախ Դավիթ, գրող քիտանը Դավիթ, գրող քիտանը Դավիթ, էլի դու իգիրիս իմ կուրկու մետ ճնջուղ կսպանիս, մսրա Մելակ ինչքան երգինք աստղ կա, են ու գյորա չադրի զարգիր դաշտը մեջ, թուղ ճամխիրի Հովանին եկեք կրիվ ենինք, չակիկյա, իսկ դամ կախը վերա, ինչքան մարդ կանանց որձը կսպանիմ, եկը կտանիմ, կրակը թողնիմ, քաղաքն էլ կվարիմ։ Պարևն որսկուն կսի Դավիթ կհերսոտվի,
բիբիկ գերտա մեկցար կյոգախան կենի կատանի որդիվին որ էրտակրիվ կյաղակնելի ինչխկը դողան, ինչխկը վախենան, բարավկը պրա թավթըն իդևեն, կվազնի կանգնը թավիտ մերթը կանգնը թավիտ, գրող կիտանը թավիտ, գրող Քիտանը Դավիթ, եդով դերտաս մսրամել գիգրիվ, եսաց բարավ հավա ինչով դերտամ, եսաց Դավիթ մագյար չկա քուխոր քուրգիկ ճալալին, մագյար չկա քուխոր թուր կեցակին, մագյար չկա քուխոր կուտիկ նիկլխին, մագյար չկա քուխոր կուտիկ ատմանին, մագյար չկա քուխոր կամարնի մեջքին, Մագյար չկա քուխոր շլվարնի ոտին, մագյար չկա քուխոր չզմենի ոտին, մագյար չկա քուխոր խաչ պատրաստին վերաճ տիվին, եսաց պարավետա որ տեղնի, գնա հվանի վերա զորի նա կխանի դուս, եգավ հվանին աղաչից եսաց խերախութ խրողբեր, խեր չունի մեր ախերութին, խերախութ խրողբեր մեր չունիմ, Երա խերութին, խերախութ խրողբեր, խեր չունի մեր ախերութին, խերախութ խրողբեր, մեր չունի մեր ախերութին, խերախութ խրողբեր, խեր չունիմ, դուածը քյուրգիկ ճալալին, խերախութ խրողբեր, խեր չունիմ, դուածը թուր կեցակին, խերախութ խրողբեր, խեր չունիմ, դուածը քյուտիկ նիգլխին, խերախութ խրողբեր, Խեր չունիմ դուածը կորտիկ ատմանին, խերախութ խրողբեր, խեր չունիմ դուածը կամարնի մեջքին, խերախութ խրողբեր, խեր չունիմ դուածը շլվարնի ոտին, խերախութ խրողբեր, խեր չունիմ դուածը չզմենի ոտին, խերախութ խրողբեր, խեր չունիմ դուածը խաչ պատրաստին վերայի մաչ տիվին, Խերախութ խրողբեր, խեր չունիմ, հետիմիմ երախերութին, ըձը դու եդապանիր։ Խրողբեր եսաց, վայ Դավիթ, քյուս սուվրի ծուղի բիրան կուտրվեր, եդապանիր չուս սվրը ծծեր, հելավ գնաց սանդխի բիրան բացի ծովան, հենուխեր, Չուչ Դավիթ որ ծալիր, դրիր էր մեջ ասկուն մնացիր էր, գրկից, պիրից, դրից դավթը հարեջ, Դավիթը լավ, որ կուտիկ տտնիկ կլող, ասկուն չուջի, կկյա կնստը որ թիվքիրուն, կլող աչքիր համեն կպրնի մտնը մեջ, կպիրին մեկ կարար պամպակ կտնին կուտկը մեջ, Նուր կելող մեջ կկանգնը, նուր ենու կլխով կլնը, խոր կորտըք վուր կխակուն, յոտ պատ պուլուրը կպատըթը, նուր կուչ կտիր կկյա, մեկ-մեկու կպրնը կկուչկն, յոտ պատ ենու կեմերը կպատըթի մեջ, նուր ենու կուչակ կկուչկին, Շլվարնի կխակնի, յոթ տեղով կպատատի, չզմենի քեշի հոտ, յոթ լիտր պամպակ տնի մեջ, անջախ հոտ մեջ կկանգնը, խաչ պադրաստին կկապի աչ թիվին շատ ճուջի, խով կենեն ու չանդկի վերա, թուր կեցակին տկապի հվանքսի Դավիթ, ըձը խված չկա, երի վիրցի կապի վերա, Ուրեն ու խեր ցից զարգիրի պատ թուր կախիրի հովարի ցեր չխասնը չկերի պիրիտակ, Դավիթ կկյա մեկ թարանչա պիրիտնը կլնը թարանչեն աստուր կպիրիտակ, յոթ տկապով կկապի հյուր ճանը վերա, նուր իրիկ թիս երկեն Դավթը բաժը վերա, հվանքսի Դավիթ երի երթանք ձյանք տիրու փայախ, քյուրքիկ ճալալին ժարի չկերիք տանը, Մեկ էլ ձյան կլավին կնատես, որին կխավնիս կի խամար տար, Դավիթ կմտնը պայախ, ձյու չերկեն կպրնը ձեր որու կյամքին կտնի, ձյան պուր կարնը կետն, կնաց խասավ են կլող, ես դիր ձեր զարգից քյուրքիկ ճալալու կամքը վերա, որ զարգից ծինի, թ
թափուկ մզարգից առավ պատը քարիրուն Դավիթ ծիր թալից գլուխ պակնից զորով քեշից իբիտուս։ Հե, ծինել հիմաստուն էր, ճանչըցավ, եսա ըծխեց նուղի, էլ ծեն չետուր, Դավիթ եսաց խրողբեր, գնա մեկ խիտր սապումպի մեկ ճուչ պղինց չուր տակցու, խրողբեր եսաց Դավիթ, երի չուրլից իս ծին դլվամ, հվանքսի, իս չեմ կշխի չուր լծիմ, ծին ըծկ զարգի, Դավիթ մեկ ծիրնով ծին կբռնա, մեկ ծիրնով չուր գլծի ծին գլվա, ծին կանգնիրի ծին չտա, Դավիթ տեսավ ծին հերյուր չառնը ծիու կելող թուղից մեկ ծիր սապուն բռնից մեկ ծիրնով թաս կզարգի չրը մեջ, չուր գլծի վարծիուն, էդ խիտր սապուն վարծիուն համենն էլ կխլսցացի պրտուչ չմոնած, ասին թամիս կլվա, կսի գնա մեկ սոմար կարի բի, խրողբեր կերթակ պիրի, Դավիթ կտնի ծիու հարեջ ծին կուտի, Դավիթ կսի ծիու զին բի, ծիու կյամ բի, խրողբեր կերթակ պիրի, մեկ էլ կիմանա մսրա մելքի թուղթ մեկ էլ եկավ հովանի վերա, հովան եսաց, կգյաս իմ վերա կռիվ, էրի չգյաս, էլ չեմ կանգնի, ասկյար քեշիմ քու քաղքը վերա, Դավիթ ուր կլսի քսի, շոլ ազնի, վաղ եսա վաղտեն ու կոնախնիմ, գնա պարի վերա, վաղ եսա գյախ, Դավիթ տգյա, ձին հալա կյարը կուտի, հովան էլ կնացիրից յու զին կպիրի, ենու լաղամ կպիրի, թավթխած պանիր կպիրի, Դավիթն էլ կծալխած, կդնի խորճիկ, լաղամ կտա ծիու պիրան, զին կդնի վար ծիու կյամկան, ղոլաննիր կկգի, հվան կիրիշկի ենու խեր, որ ղոլան կկգեր, ծին մեկ ոտ կվիրուցեր գետնեն, Դավիթ որ կկից չուրս ոտնել գետնուց կդրից, ոտ որ տրից ռկեպ, ծին խիծավ խորճիկ տրից որ թարգ, խրողբեր որ տիսավ, ենտեղ լացից առավ խաղասիլ, խազար ապսոս գնաց սասնատն հենդ ուր կեցակի, խազար ապսոս գնաց սասնատն են կյուտիկ կլխին, խազար ապսոս գնաց սասնատն են կյորդիկ ատմանին, խազար ապսոս գնաց սասնատն են կյամարն մեջքին, խազար ապսոս գնաց սասնատն են շլվարն վուտին, խազար ապսոս գնաց սասնատն են չզմեն վուտին, խազար ապսոս գնաց սասնատն են խաչ պատրաստին վարաչ թիվին, խազար ապսոս գնաց սասնատն են քյուրքիկ ճալալին, խազար ապսոս գնաց սասնատն են թարլան Դավիթ, Դավիթ եսաց խրողբեր, էդա մեկ խապարն էլ չտվիր, ես թուր հարեջ քյու վզին տզարներ, որ դու իմ անունն էլ տվիր, տվիմ քի խոթեր, եսաց Դավիթ քյու կլխուն կուրբան, ախր քի հապով կլամ, Դավիթ դու կերթաս ճամփախ կատնով աղբյուր կա, կաթը պես քաղ ծրի, կատնով աղբյուր կսն, կոցն ենտե կկանգնը, ենտե ծիուն չսորես, ենտե իչի տակ, քյուցեր երես լվա, քիխացկի, ծիուկյան պիրնեն խան, ծինել թուղ, ուր խամաթը երեցի, ուր խալց կերար պրծար, ընգի ենտե քնի, ուր կքնիս կլնսվի, նուր քյուցն խեցի գնա, ծիուն բռնից, խրողբեր մնացի բարով եսաց, եսաց Դավիթ աստված կոբան հաջողի, Դավիթ եսաց, ուր էրթաս երգթե սուն կա ճամխու մեջ, կուտուր են երգթե սուն զար, ուր երգթե սուն չկդրից մեր թար կոբան հաջող չի, կերթաս կրվու մեջ հմեն գյախ գյովաս խաչ պադրաստի վարի մաչ թիվին, ուր չգյովաս կուծին էլ քիզնե կրգի,
կու ողորմած խեր կությիուն, համեն ճար ու ճամբախշանքի տվի, ծին գդի համեն։ Դավիտն է ծին կկշի կերթա, կերթա կխասնի կատնախբուր, են տե ծին կանգնի։ Դավիտ մեկ արկեպ կզարգի, ուր արկեպ կզարգի, ծիուն շատ ծավ կտակ ասի, «Դավիտ, կի կտա մերեկական դեմ, կի կվարիմ»։ Դավիտ կսի, «Իսկ խաղամ կյու պուրի տակ»։ Կսի, «Կի կզարգիմ կեդին կայվրիմ»։ Կսի, «Իսկ խաղամ կյու կամակ»։ Կսի, «Կյու խրողբերքի ինչ շարիատ հերած»։ Ուր ասկունեսած ընկյավ տավտմիտք։ Դավիտ ծիու էրգու ականչի մեջ պակնից, ծիու ծիչավտակ, հուրձեր, իրիս լված, ծիու կյամ պիրնեն խանից, ազինքը նստավ ենտեղ խաց կերավ, ծինել ենտեղ էրեցած։ Խաց կերավ պրծավ, ինտե պարկավ կնավ, կնավ, ակախավ տսավ, քիչի մնացի քամար կտրվի, քիչի մնացի ենու բշկոշ քիր համեն կոտրին, ենու շլվար, որ յոթ տեղով կապիրի, քիչի մնացի, որ կապիր կտրվին, չզմեն էլ ասկունի կքիր, են կիդի վուտ բրինի, բշկոշ քիր համեն կպարձուցի, չզմեն սրով քեշի վուտիս տուս, քամար մեջքեն կհարցգի, գրտիկ թիվքիրուց կխանի, խաչըն թիվքիրուց կհարցգի, գյուտիկ գլխուց կթալի, ետա բանբակ համեն գյուտկից կխանի լծի գետըն, գյուտիկ անճախ զորով մտուցի գլող, գրտիկ ատմանին կխակնը, բշկոշքիր անճախ կգյա կբշկոշի, կամարըն մեկ պատ կպիրի անճախ հիրար կխասուցի, շլվարըն կխակնի հալաուր նեղի, չզմեն բամբակ համեն կխանի տարտակի անջախ կմտնի վուտ, թուր կեցակին կկապի մեկ են ու բաժնովնի հալակարչի, խաչ պադրաստին կտնի վարաչ թիվին, ինչպես մեկ խուպ տնիս վար պուտկի պերնին, էլ չքետրի, էլ հիրուր չարնը, եղավ մեկ են ու թիվով էլ խով չենի։ Դավիթ հլավ պարկ տվի ձաստածուն։ Ձին եկավ կանգնավ դավթը մոտ, Դավիթ կյամ տրից պիրան ալավ խիցավ, խանտացավ կշից կնաց, ճամխին տիսավ մեկ երգտես սուն կո ճամխը մեջնի։ Դավթը մտեն իլիր էր, որ երգտես սուն տիսավ, խրողբեր խուսկ միտն ընկյավ, Դավիթ աստուր քեշից ինչ կամ զորկ էր, աստուրն զանից, որ զանից աս երգտես սուն կդրից մեջ են ընցավ, երգտես սուն չէ, որ սուր մեջ են ընցավ, չհաժվավ, որ կդուր ընկներ տակ, վրեն կդուր ցածրը կդուրն վերա կանգնավ, Դավիթ չիմացավ, թե թուր կդրիր անցիր էր, կդի թե թուր չէ կդրիր, Դավիթ լացից եսատ ձերնիկ, դու կուտուր կեներ, ուրքի ենքան զոր չկեր, որ երգտեսուն կտրեր, են վախտն էլ արդար մարդին սրուցեր, կկատարվեր են ու խուսկ, Դավթը ձեր թուլցավ, մեկ էլ Դավիթ տիսավ քամի մելավ էդա քամին, պթո թրիկի պես եկավ զարգից երգտեսուն սուն շուր առավ, Դավիթ գնաց կրշկի երգտեսուն, կդիսնա զարգաց տեղ թուր կդրի ընցիրի, նուր հիմացավ, դարձավ աստված կանչից, ուր ձեր օխնից, ձերնիկ դու կանաչ կեներ, Դավիթ ասցին քշից դողրու գնաց կրվտեղ, մեկ կելող գնաց եկավ ասկյար մեջ, դարձավ ինչպես մեկ քյոմ փոլոչ մեկ տեղլնը, մարդ ոց զանի վերա խադուցի, այդպես էդա ասկյարըն ասկոն համեն կխղջա, Դավիթ իսավ էդա ահագին ասկյար, էսքան չադր, էդա ճանտակնիր ասկուն կոլոնվան շշկրավ, ձին հիմացավ Դավիթ շշկրավ, չգդի թե ուր տալի, Դավիթ եսաց, ինչքան կթուր կդրի, ենքան իմ վուտած հիրչև կմեռնին,
Ինչքան քթուր կտրի, ենքամ իմ պուչի մազիր կսպանին, ինչքան քթուր կտրի, ենքանիս իմ բիրնով կսպանիմ, չալնա վախենաս կարի վերա։ Դավիդը սկոն կռիվ կենի, խաչ միջեցքի, երկու կելոխ էլ կերթակը կյա, էլի ծինք իմանա տավիտ շշկրավ, ծին տավթը մոդեն հրկավ գնաց, ասկերի օր թալախ տեղ կանգնավ, ծին կանգնավ էլ մարդ չսպանը, որ ծին կանգնավ, ենքան ասկեր թապան տավթը վերա, համա կզանին, պետով կզանին, թերով կզանին, թերով կզանին, են ու շուրիր թուր չգդրի, զնջալ կթալին ծիու վրհեն, թիվքիր կայիմ կկապին, տավիտ են տե շատ խեղջ կլնա, ծին էլ ասկից են չի տա։ Հվան կշիր կլնը դուս, կտիսնա տավթը աստղը մշվաղիրի, կերթատուն կսի կնի կլի չրակերը, տավթը աստղը մշվաղիրի, Դավիթ շատ նեղ տեղնի կնի կսի տանավեր, Դավիթն էլ նեղ տեղն կանգնա, Են ինչ դու ասիր իս հավատացիմ, բա խրողբերի սերտ վերակ ծավի, Մեկ էլ կվասի դուս կտիսնա դհակ հանի կերթա, Դավթը աստղը կմժվաղի, Մեկ էլ կկյատուն կսի կնի կնի կիլի չրակերա, Կնկան վերազոր կենի կնի կլնի չրակ կենի, Խիտովանի կռիվ կենի, դու չաս թողնականիմ, ախր ուտար աղջիկիս թու սրջը ծավը, ախրի մերունի իմ սրտ կծավը։ Հվան կլնը կերթաց յանքտիրու մեջ, ձեր մեկ ձյու քյամքը վերա կտաքսի, դու ձը հիպ կխասցնի ստավթն, կսի վաղը եսակյախ, Կասի խավ վաղը սակյախի ստավթը ինչին խասնիմ, նաշին խասնիմ, թե ճանդագին խասնիմ, կերթա մկելցի ու մոտ կսի ըձհիպ խասցնիս, տավթըն կսի վաղը կեսորին, կեսորինի ստավթը նաշին խասնիմ, թե լեշին խասնիմ, կերթա մկելցի ուն գխարցուտ, դու հիպ տխասցուցիս ըձը տավթըն, Եսաց արիվ արնիլուն, եսաց արիվ արնիլուն, իս տավթը ինչին խասնիմ, գրաս մկելցի ուն մոտ եսաց, դու ձը հիպ խասցցիս տավթըն, աչք խպիս բանաս, կիգը մոտը ծցիմ տավթըն։ Հվանցի ու կելող պակից, ծին խանիս թրավ կեմա կշի, ծին եսաց հվան, կու աչքիր խպիր խպից, մգել եսաց հվան, կու աչքիր բաց բացից, հալա մուտ կշիր էր։ Խալապալղ ընկիր ասկերը մեջ, ձենք տիր հմմեն տեղ կերթա, ենուն ձենք տիրուց հվան վախեցավ, էլ չը կշխիցավ կշիրս ծին, էրթեր ասկերը մեջ, ծիու վերևեն հվան պորած, Դավիթ, Դավիթ եսաց, եսա խաչ պադրաստին վերա իմ աչ թիվին, վրեշ շշկրիրիս, Հովանի ծեն էլ շատի, շատ ծեն կվերա, որ շատ զատը տեղ են պրած Դավիթ լսավ, Դավիթ վախեցավ չէ, որ խաչը անուն տվից, նուր են տավթը միտ կնկավ եսաց, եսա Հովանի ծենի, բայիս մորցիր իմ կանչիցի համարու թապան ծրաս պարացին, խաչ պադրաստին վար իմ աչ թիվին, Դավիդը ստիվ քիրս կուն թապ տալու պաշտան, զենջել քիր կդարդվան, հենտե որ զենջիլ քիր կդարդվան, ծինել խնդացավ։ Մեկ մարդ էլ յոթ տղա կերենու, Մելակ ըս յոթ տղեն էլ սորովեն պիրիր էր կռիվ, ընտե էտա յոթ տղի խեր, հյուր տղեք շատ կուզեր եսաց, իսնել խիտ տկյամ, որտեցի սպանին, ըձել խիտ տսպանին հենտեղ, չէ որ Դավիթ ընկյավ ասկերը մեջ, ասկեր կկուտուրի, զատնու կիրիշկը հետամարդ, այ վախ, այ վախ, իմ տղեքն էլ տսպանի ասից, հետամարդ, խիլք մի երած տղեք հապով, ասկեր միջեն վազզը ծեկավ, չէ որ ասկեր շատի, ճամբախ չանի տակը պրակսի, ճամբախ տվեքի ստերթամ տավթը մոտ, ճամբախ տվն, եկավ տավթը մոտացավ պորած, փոշտ, փոշտ,
Դավիթ, որ լսավ ցին քշից, մոտացավ եդա մարդուն ասաց. «Խալվուր, ես հալա ճահիլ տղայիմ, ես ինչ փշտութին իմերը, դու ընձը կկանչիս փուշտ»։ «Խալվուր, նիքսի Դավիթ, կորբան իմ քո գլխին, քիչի մսի փուշտ, ասկերին կսիմ փուշտ, որ ձը ճամբախտան քյամքի մոտանամ խաբարդամ»։ «Խալվուր», ասաց Դավիթ, «ինչ խաբար տտաս»։ Ասաց Դավիթ, «Կորբան իմ քո գլխուն, քո դուշման քո հենա տաշտում է չադրի զարգիր նստիր, ենա դեհա, ենա չու չադր են ուրնի, եդա ասկեր գտիսնաս, համեն էր զորովեն պիրիրի, շատ իր կան մորեն մեգին, շատ իր կան տասխատ, են էլ զորով պիրիրի, ապա որ դու էրթաս քու դուշման սպանիս, եդա ասկեր համեն քի թուղատ ենին տխնդանան, համեն մեկ ուր տուն տերթա»։ Դավիթ եդա խալվուրուն կլսի, «Խալվուր», կսի, «դու աղեք շարատածի երեր, քու խաբար տենիմ»։ Դավիթ կքշի ասցին, թողրուկ երթա չադրքիր, գերթա մելքի չադրը հարեջ կկանգնա, գրիշկա չադրը տակ լխև թոշակ կոլոնացի մելք էլ պարգիրի, կնկտիր էլ նստած մոտ, նա ինչ սրտ կմաժի, նա ինչ գլող կմաժի, նա ինչ վուտքիր կմաժի, մերն էլ կյո նստի գլխու հարեջ։ Դավիթնի կտիսնա հսմերն, կսի «Մերիկ, բարին քի»։ Կսի «Աստծու բարին Դավիթ, իմ քաղցր տղեն, ձիուցի չի տակ, չէ որ մեր կտիսնա ձին, զինք հմեն էրունին, ենտեղ շատ կվախենա»։ Դավիթ կսի «Մարե, չէ մեջ նա տակ»։ Դավիթ կսի «Մեր, իչի տակ, մկադու անոթիս, ծարավիս, մեկիչ խացկի, ինչ կլնա»։ «Մարեքսի, քնե շնորակալիմ, իս խացել իմ կիրիր, չուրել իմ խմիր, մելքին խանվի, թխաբար մտա»։ «Ասորիսի կիրիմ, մելքի խոքին տարնեմ, առանց կերողի ենու մախնիմ բիրիր»։ Դավիթ ասաց, «Քու ջուջախպերնի»։ «Էլի իմ ջուջախպերնի»։ «Ես կդիմ իմ չուչ աղբերնի համախանվե»։ «Եսաց քնուկի մեղկի թքնի հալա»։ «Եսաց ով իմ կլող ծավ ծացիր խանվե»։ «Մերը կլնը էդա կյութնի խուպ կտնը գրակ, տակացացի կտնի մելքի վուտաց վերա»։ «Մելիքնի կագախի էդա ինչ լու էրը ձկացից»։ «Բա մելիք քնուկ չեր, եդա մերնի ֆանտ կենի խուպ կրակացացի»։ Որ Դավիթ տիսնա վախինա, ասի «Էդին զորբամարդի մելակ»։ Որ կսի ձն լուկացից, ապա ինչ մեր ասաց Դավթն, Դավիթ ինչ ասաց մոր, մելակ քնուկ չի, հշարի, համեն լսիրի գիդի, մելակ մեկ ձեր տրից էսա աչքը վերա, մեկ սերտրից մկել աչքը վերա, աչքիր սրպից ասկո նրշկից տիսավ կատրաչ մարդ մի ծին խիցիր էրնի մեջ շաղախվիրի, կը ուր չադրը թուր կանգնիրի»։ Եսաց «Եդա բորնի»։ «Կանգնը», եսաց Դավիթ, «առանց մախիս կի մախիմ բիրիր, առանց գրող կու խուքին տարնամ»։ Ասաց Դավիթ, «Դու չես թողնա իս ցին խիցնիմ»։ Եսաց «Մելիք, հլի ցին խեցի, ես քուպես բեբախ չեմ, լվացվի էլ թե անոթիս խացել կի, թե ծարավիս չուրել խմի, քո շուրիրն էլ հալախակի, քու թադարակ տիս նուր էրը իմ խետ կռիվ»։ Մերն ասաց «Մելըք, Դավթն մեղա էրի, քու աղբերնի»։ Մելը կռգավ ասաց «Չէ, հեսորի, յանիսս Դավիթ կսպանիմ, յան Դավիթը ձա»։ Մելըք ոնչ ջուր խմավ, ոնչ խաց կերավ, լավ համաուրցին քեշից գիծավ թուրն բռնի ձեր, Դավիթ ասաց «Ինչ եք կռվինք»։ «Իմ ջուջախպերնիս
ես աստավի դու գտիս։ Ես աց դրով զանիք մեմեգու, ես աց ուրսկունի, դու իմ չուջախ պերնիս, համեն մեկ իրիք դրպ զարգի, հարեշ դու զարգ, որ դու քանզը չուջիս։ Դավիդ կկանգնը թաշտը մեջ։ Մելակ դավթը մոտենքը զադացըցը ասցին, թուրկը քեշի կբրնը ձեր, են տեխեն հերսոտ մկը կշի ցին, դավթեն տզարգի դավիդ կսի։ Եա մարութը պանցրաստվարացին, խաչ պադրաստին վարի մաչ թիվին, Մելակ որ էդա տեղեն կկյա աչքիր կարմրիրի, չէ որ դավիտեր ու դուշմանի, կյանի են ու զորկա աստուրներ զարգի, խաչ պադրաստին, ծարակը նիմեն ու կարամաթին, ազին կտա դիմաց թարին, թուր չտապնը խաչին, ասկի զոր չի դա դավթան, մելի կես ալց դավիտ, էդա մեկ դարբ, ես աց խա, մեկ, ես աց մելիք մեկ էլ զար Մելակնի հերսոդավ եսաց իմ ծիու մանգզիլ քիչ էր, բա ծիու մանգզիլ շադացծ իմ, ծիու մանգզիլ զադացծ դավթը մոտեն, զադը գնաց, առակեպ զարգի ծիուն ծին կշից վար դավթըն, խաչ էլի զինք թլից թրիտեմ, էլի դավթըն պան չի լավ եսաց Մելակ, էդա երկու։ Ես աց խատ, դավիտ, էդա երկու, ես աց Մելակ շուտ էրա, մեկ տարբն էր զարգ, Մելակ մանգզիլ շատ զադացացուց, առակեպ զարգից շուտ եկավ, մեկ էլ թուր զարգից, խաչելի զինք է դուր թրտիմաց, ասկի տավթըն բան չլավ, Մելակ դու պրծար, ես աց դավիտ իմ դորնի, ես աց խաղ պես կը դորնի, Մելակ ես աց դավիտ, դու իզին կտաս, իսեր թամ չատրը տակ պարգիմ, դու կասած զարգիս, ես աց խաղ գնա պարգի, Մելակ կգյա ուր չատրը տակ մորկսի, իս իրիկ տարբ տավթըն զարգի, տավթըն ասկի բան չերած, դավիտ կգյա ես տետը զարգի, Մելակ կսի մեր, մտը էդա խուրը մեջ, Մելակ կմտնի խուրը տակ, կարսուն կյոմշու կաշի կտնը վերա, կարսուն ճաղչը կար կտնը վերա, լխև քիրկը քեշի քարերու վերա, մերըն կսի իմ տղեն դավիտ, Հարեջքի կսի մի զարգի, ուրկ զարգիս էրի զար, դավիտ գիտի ինչ էր իրի, կգյատիս նա չախ չիքյար, չէ որ խուրու պիրնի, դրածը սկոն պանցրացիրի, լխև կեշած կարիրու վերեն, գդի որ ենքան Մելակի ճանդակ չի, աբա մեր ենդե կանգնուկի, դավիտն էլ չսի Մելիք խոնեք դուստիսնամ, դավիտս թուր կեզագին կքեշի, համաթուր կվիրցի կբիրի ուրտը զարգի, էլ չզարգի, կսի մարե, էդա մեկ տարբ տվիմ կե խաթր, ուրտուզը պախիրիս, մեկ էլ թուր կվիրցի ուր զարգի, կսի աստված, էդ էլ տվիմ կու խաթր, ուր իմ կրիվ կյո ծերնովնի, մարե սաց տավիտը ձմնացիրի, մեկ տարբ, Մեր նեդա կնկտիրուն, էդա շավար կեշող կիրուն կսի, շուտ շավար կեշեք, պուղտիրուն շուտ պուղ պչեք, նաղարա զարգող կիրուն շուտ նաղարա զարգեք, աղջըք տիրուն շուտ ծի կյավ կտիր պրնեք ծի ձեր խաղցցեք, կանկտիր դու էլ ծի կյավ կտիր պրնեք ծի ձեր խորոտ խաղցեք, բանի տավի դրշկա, ծի տիսնա, չգտի Մելակի տեղ, դավթը դարբեն ու չարնը, ապա դավիտ գտի, էդա ձի հաբով կենան կսի, ձի շշկրացնին, դավիտնի, զուր թուր կզարգի, որ կզարգի ճախ չկար կկտրի, Քարսուն կյոմշու կաշըն կկտրը կտանը սիվ չուր կկայնացացի, դավիտ կսի մարե, բացեք հիտիս տիսնամս Մելակ, դու գնա
միկ կբանանք կսին։ Ձին կկշի կգյա կարվերակ կանգնը, ձեր կտա լխև կթալիտեն, կտիսնա ահագին կարիր համեն էլ թրի հերչև կդրդվացի։ Կարի կդուր կիր ձեր կթալի թալիտեն, դիսնա կյոմ շուկաշիկ համեն պարչա-պարչա էրացի, մելկի ճանդակի մեկ յան շխո կուրսվիրի։ Չկա, ծավրվիր, հանդունդ սիվ չուր կնացիրի, մեկ ձեր մեկ յան շխո մնացիրի։ Դավիթ հյուր աչքիրով դիսավ, հավատաց էսած մարե, իսկ երդամ, մնացեք բարով, իմ աղբեր մելեք դուք խանեք դուս։ Դավիթ ձիուկ ելող կենի չադրից կլնդուս, գերտաս կարը մեջ կսի, ձի համենունի զին տվիմ, մեկ-մեկ ձի տնիր կյացեք իմ ճանին դուղա էրեք, իմ խոր մորն էլ ողոր մի տվեք, ձի խարջն էլ բախշիմ ձի։ Եդա ասկյար տավտն շատ դուղակենին, կողնին, համաչըն ավտնատ է մելըկ սպանուկի։ Հա դավիտ, գորբան կգլխում, դորիս դու կինա աստված կյոխիտ, աստված կյոբան հաջուղի, աստված կի սաղ ճանութեն տա, աստված կյո են խոր մորն արկայութեն տա, դավիտ են տեղ շատ շատ կկնդանա, պարկ կտա աստծուն ու ծին կկշի դեմ սասում։ Եդա ասկարի գլխավուրքիր, ասկարըն իզին չնի տա, որ մեկ-մեկ ուրտուն գյա կպորան, էյ, մի գերթա, երթանք մելըկ տիսնանք մհասութի թեաղորդի, մեկ-մեկ ուկսի հենուց խոսքնի, երթանք տիսնանք, կգյան էդա պաշեք մելըկի չադրիտակ գրիշկին, մեկ խատաղջիկ շրիտ կապած մեջքին կախած եդա խուրու մեջ, զպլպի ճանդակ մեկ պստիկ կդուրի մնացիրի, կսին աղջիկ շրիտ կապի, աղջիկ շրիտ կապի ծերած խիտ կլա, խիտ կսի քեշեք, քեշին խանին դուս կխանին տիսնան, մեկ կտուրի մնացիրի, են կտուրն էլ ինչպես վարվուկի, ինչպես կրակի մեջ պետ դնիս, վարվը սիվանա ըսկոն սիվացիրի, վիրուն են կես շանտակ կպիրին տուն, էդա պաշեք էլ կպրան ասկերն, մեկ-մեկ ծիտուն կյացեք, մելը կսպանվիրի ծիտուն կնացեք, մելը կսպանվիրի, ասպանվիրի, կնացեք ծիտուն, գնացին համեն մեկ հյուրտուն։ Չէ որ հովան զեն ասկեր համեն տիսիրի, համեն չադրքիր տիսիրի, կնացիրի հուրքյաղակ, շողովրդու սիրի, էսքան չադր կա, էսքան ասկեր կա։ Շողովուրդա սիրի, ախվախ, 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 տսպանին դավթեն։ Կյան համեն մի կնիկ աղջիկ տտանին, ախվախ, ախվախ, տեր աստված, դու ճարերա։ Եդա կյախ կմարդնել են պարցր սարակելող կարակոլի թրած, ինչ հապով, արաշկին ճամպախ, թե դավիթ կգյա յան ասկյար կգյա, որ շուտ գյա քաղքը մարդիրուն խաբարտա հյուրինց հողենին։ Եդա մարդկիր թուրբին կա, թուրբինով կրաշկին դաշտը ճամպախ, տիսանքը մեկ ձյավուր եկավ, կարաղոլն կելնվե, քաղքը վեկը վազնը, մեկ ձյավուր եկավ էսաց, հավատավոր դավիթ ըլնը։ Հովանին ասին դավիթ եկավ, Հովան էլավ տերթա տավտա առեջ, ին կեղական մարդ կնիկ, խալվուր, պարավ, ճիշ, բիժ, համեն կյացին տավտա առեջ, դավիթ ըրշկից տիսնա, չուչ ասկյարի կգյա, ճանըմ կասի, իդա ասկյարի ինչի, ածը կյանիմը դուշման կա, կկյան վարընձը։ Դավիթ ցին կկշի կսի, ցի գնա, աստված ինչ էր իրի։
աստին կշի մոտանա գրիշկի, հվանքը հմենու հարեջնի։ Գրիշկա տղա աղջի կեղական հմեն եկացի կպորա, խրողբեր դուել իկիրիս իմ խիտ կրիվ, խրողբեր կպորա թավիտ, մինք եկիրին կյուվերակը խնդանանք, վուր մինք պարկ կտանք աստացուն սալամատ եկար, դավիտ կսի, եդա կնք դիր հնչի եկացի։ Դավիտ կսի, ինչ դու կնացիր չուր մկա, եդա շիվարքիր կլն աստված կկանչին, կվախենեն մսրա մելը կի սպանի, տաչկնիր կեն կյախ կմարդիր հմենը սպանեն կնք դիր տանեն, որ կյուգալ լսան հմեն խնդացան ուրախացան, ջուջ, բստի կյու հապով եկան, դե տարձեք, գնացեքը ձը դուղա էրեք, մելըք սպանիր իմ, դե դարձեք, դե դարձեք, եդա խեղջ մարդիր եկան, արխային տնիր նստան, էլսկի չեն վախենա, դավիտ նելեգավ, ուրդուն նստավ, էդ պարավլավ եկավ տավտմոտ եսաց, դավիտ պարով եկիր, դավիտ պարով եկիր, աստծու պարինքի պարավ, դիսար որ իս կու հմեն ճամբախ շանք տվիմ, բա որ իս կի չսեր, դու բիբիկ ծար մարիր էր կերթեր մելքի վերա կրիվ, դիսար կրիվ կյան իմը զորի, կու խոր խատրը խամար կի հմեն պան շանք տվմ, բարավ եսաց, ըձկին է մինաթի, կկյաս ալնս ըձմեր չունիմ, դավիտ, իս էլիքի մերիմ, իս կերթամիմ տուն, ինչ բան լսիմ էլիքը կյամ, կի գսիմ, ասկի մի վախենա դավիտ, ծլիս ծաղկս, չուր մկա պստիկ էր, ճուջացար, ծուր էր, խելքվացար, էլստե մինստի, կդնիս վար հովանին կսիս իմ խոր հոդեն պատրաստի, որիս կերթամ իմ խոր հոդեն նստիմ, հմա խորոտ պատրաստի, կը խոր սանդղքեր են տեղնի, կը ծերնով կը խոր շուրիր կխանիս, ծալիս տնիս սնդուկ, թորըն կը ծերնով էլ կախիս, մեկ մարդ էլ կպրնիս կյու հարեջ կի ականջենը, մեկ մշակ էլ կպրնիս կյոցին խորոտ պախի։ Դավիտ, մնացի բարի, իսկ երթամ։ Դավիտ Հովանին կսի, Հովան, իմ խոր հոդեմ պատրաստի, հմա խորոտ պատրաստի, լխև, թոշակ շատ թալ, բարցիր շատ թալ, իսկ երթամ իմ խոր հոդեն կնստիմ։ Խա կսի, մգակ պատրաստիմ, էդա սասունա ճրակ, չուր մգա հնցուկ էր, մգա սասուն ճրակ վարվավ, աբաչ պատրաստիմ, կու հերացն, որ դու էրիր, իս շատ կխնդանամ, որ դու ասկոն կտրաջիս, իս կդիմ, որ աղշար հմենիմնի, իս կխնդանամ, որ դու ասիս ծծխանք։ Գնաց հդեն պատրաստից, թե դավիտ մեկ բան է ասիր, Հովան կնաց երկու բանի բի, հոդեն խորոտ պատրաստից, եկավ դավիտ եսաց, Հովան կանգնե երթանք, դավիտ, Հովան կնացն հոդեն, դավիտ եսաց, խրողբեր, մեղքի, դու ձը խաց պիրիս, չուր պիրիս, մեկ խատ մարդ բրնիս իմ հարեջը ձը խաց չուր պիրի, դու իմ խոր տեղնիս, խաց ջուր բիրիս չեմ ուտի, չեմ խմի, մեկ մարդ էլ կպրնիս ձը շախի, մեկ մարդ էլ կպրնիս իմ ծին շախի պախի, Հովան կնաց բրնից իբի եսաց, դավիտցի ինչ կսի ենու խոսք տենիս, մեկ մարդ էլ բրնից թե դավթծին տշախիս, դավիտ եսաց, խրողբեր, հախ ինչ իստվը է դա մարդիրուն, եսաց ամիս խինք մեջիթի, եսաց իս ամիս կտամ տաս մեջիթի ուսկի, Հովան թուղից գնաց տուն, դավիտ եսաց մշակ, գնա իմ ծինջրի, սապուրար գնա հախպյուր, անուշ ճուրբի,
բաղանց են տեղնի, թի հարչև իմ ծին թխմի։ Մշակարից սապուր կնած աղբյուր, լիկ ճուր էրած, եկավ կնած պայախ, լծից բղինց, վիրուց տանը թնը հիրչիվ ծյուն որ խմի։ Ձին մեկ ուր կելող թաղթպից, որ թաղթպից էդա մշակ խելք համաղ լավ, ընկավ կետն միրավ։ Դավիտ կանգնավ, մշակ չերի, մգա պան մի լիրի, կնաս տիսավ մշակ հերկեն պարգիրի, տո մշակ կգանչի, մշակսկի ձեն չի տա։ Մեկ քիչ պաղջուր լցից հերսի վերա, մշակ աչքիր բացից, Դավիտ ձեր տվից կայնացծուց, եսաց մշակի ինչ հլավքի, եսաց Դավիտ, իսկ երթամ իմ տուն, վրիկ երթաս մշակ, ախր քոցին մեկ օրը ձգ սպանի, կելող թաղթպից են ու զարբից իս վախեցա, քիչ էր իս մերներ, էլ մթու խասար, եսաց հիմար ձին էդա մարդիս պրնիր իմ կի ջուրտա։ Կի կյարը տա, կու կյամակ աղեք թիմրի, դու են չէ չէ ստուրգի, իս պելքի հուրիշ տեղ կերթամ, դու գմնա սանոթի ծարավ, կի կյարը ջուրտվող չլնը։ Հա, ճանչի էդա, սկի պախացողի, խորոտ ճանչցի, Դավիտ կսի մշակ, բեղանց վիրու տարդի հիրչիվ, եսաց իսկ վախենամ, եսաց մի վախենա տարդի, մշակ բղանց վիրուց, ձին հիտ կեշվավ, բղանց տրից հիրչիվ ձին եկավ, խմի ձշչուր, ձին էլ բան չենը, մշակ կնաց կարը իպի տրից մսուր, ձին հիտ կեշվավ, ապայերի կերավ, մշակ եսաց ձին որ կարըն կուտի, խորոտ կքյուրիս, Դավիտ եսաց մշակ, դու կերթաս իսկ վախենամ, չէ ասաց, էլ իմ ձին կի բան չսի, կյարըն կերավ պրծավ, մշակցի ու կյամակ տը քյուրեր, հակ վախեներ, ձի զուր կյամակ հակ մոտացցեր, որ մշակ կյամակ քուրի, մշակնի հոշիկ ձեր կտնի վար կյամքին, հակ քյուրի կիրուց կտնը, ձին էլ բան չենը, քյուրի կպրծնի, ուր քյուրուց պրծավ, ձին ձեն չտվից, ավիլի բի, ավլից, զորբա խալի չեմ էլ քեշից վար կյամգին, ալավ ծծղաց խնտացավ, եկավ տավթը հոդեն, եսաց Դավիտ, քու ձին էլ ձչ զարգից, եսաց էլ մի վախենա իմ ձիուց, դու երթաս իմ ձյու պուրու տագնել կնիս, կվերա վուտ չտնը, քիկ պախի հալա։ Մնաց հեվարին, են գեղի իշխանքտիր համեն ժողնման, եկան տավթը մոտ, տավթը հոդեն։ Դավիտ եսաց, վրե համեն օր չէ կիկա հեսորի կիկ, չուր հեսոր մի ճրախն ընցուկ էր, հեսոր սասունա ճրախը վարվավ, մինք հմեն օր տկյանք հակ ու մոտ տզրուցինք, մեկ երկու շապատ հակ երթեն կզրուցեն, գեգեն հյուրին ստնիր, եդա քաղքը իշխանք դիր։